Ինչ Սվետլանա, ձեր մասին առաջ անգամ լսել եմ, կարդացել եմ, այսինքն Մռավի ողանջներ թերթում, դեռ երբ որ Կիմ Ղարամանյանն էր թերթի խմբագիրը, դուք միշտ ակտիվ եք այդ թերթում ու ուղարկում եք բանաստեղծություններ, հոդվածներ ու տպագրվում եք։ Հետո երբ որ սոցիալական ցանցերը տարածվեց, դուք նաև ակտիվ եք բոլոր շահումյանցների խմբում, որը որ կա, Ադնակլասնիկիում, Ֆեյսբուքում և այլն։ Ու ես գիտեմ, որ դուք մանկավարժ եք, աշխատել եք երկար տարիներ Շահումյանի թիվ 1 դպրոցում, հա, դա Շահումյան ավանում ներքիշենում էր, չէ, այդ դպրոցը։ Այո։ Քանի դպրոց կար ընդհանուր ներքիշենում, հայկական էին դրանք, ռուսական էին, մի քիչ այդ դպրոցի մասին պատմեք, հետո կանցնենք մյուս հարցերին։ Այո, ես ծնունդով Գյումրիստանից եմ, հայրս Գյումրիստանեցիա, 3 տարեկան եմ եղել, 50 թվականին տեղափոխվել են Շրջկենտրոն, հայրս հայրենական պատերազմից 19 տարեկան հասակում վերադարձել է ոտը կտրած մի ոտանի, մայրս էլ Գյումրիստան պատմության ուսուցչուհի է եղել, իր հորքուրի տանը վարձով ապրելուց աղբոր հետ միասին, քերիս էլ քիմ բիոլոգիայի դասատու է եղել։ Ատենց տեղափոխվել ենք Շրջկենտրոն։ Ավարտել եմ Շրջկենտրոնի հայկական դպրոցը, որովհետև միայն 1 դպրոց կար հայկական, էլ համարթի 1-2 չկար։ Որովհետև Շահումյանի բնակիչները զուտ հայ ազգի էին, ու ուրիշ լեզվի դպրոցի կարիք չկար։ Բայց ռուսական արդեն ուրիշ ազգի կամ ուրիշ ռուսական կրթություն ունեցող հայ ազգի ղեկավարներ Բաքվից, որ ուղարկեցին Շրջկենտրոն, 7 հոգի մի դասարան բացվեց 53 թվականին, 54 թվականին, 7 հոգի էին ընդամենը, որոնք ունեին ծնողներ ռուսական կրթությունով Բաքվից եկած, ազգությամբ հայ, բայց ռուսական կրթությունով։ Ատենցել է սկսվեց ռուսականը, կամաց եկավ էս 70-ական թվականներին, թիվը շատացավ աշակերտների, բաժանվեց դպրոցը, դարձավ ռուսական դպրոց, հայկական դպրոց, հայկական դպրոցը որպես հին նախկին համար առաջի համարվեց, ռուսական դպրոցը համար երկրորդ։ Ես, որ այդ նույն դպրոցի 11-րդ դասարանն եմ ավարտել, այն ժամանակ 11-ամյա էր մեր ժամանակ։ Ընդունվել եմ Բաքվի Վլադիմիր Իլիչ Լենինի անվան մանկավարժական ինստիտուտը։ Տիկինսպետա, Բաքվում, այսինքն հայկական բաժին կար, հա, այնտեղ մանկավարժ։ Այո, իմ մաման էլ է Բաքվի, ԱՊԻ-ն ավարտել, ԱՊԻ կոչվում է Ադրբեջանսկի Պետագոգիչեսկի ինստիտուտ իմենի Վլադիմիր Իլիչ Լենինը, իմ մաման էլ է այդտեղ պատմական ավարտել հայկական բաժի, քերիս էլ է քիմ բիոլոգիան ավարտել, քերիս իր ժամանակ եղել է Ժողկրտ բաժնի վարիչ, մայրս պատմության ուսուցչուհի։ Իսկ մեծ էր այդ բաժինը, շատ կային հայստանում։ Շատ, բոլոր ֆակուլտետները կար, ֆիզմատ, մաթեմատիկան առանձին։ Հայերեն էր դրանք բոլորը։ Բոլորը հայերեն էր, հիմա ես ասեմ, ինչ կատարվեց, որ ես ուսանող էի։ Դա շատ պատմական մեծ նշանակություն ունեցող, իմ կարծիքով շատ կարևոր փաստ է, որ Պետրոսյան Հովիկը, Պետրոսյան Դերենիկի եղբայրը, իմ հորս դիմացի հարևանն էինք, մենք քույր ախպոր նման իրար հետ խաղում էինք, ինքը մի տարի ինձանից շուտ է դպրոցը ավարտել, ինքը երկրորդ կուրս էր, ես գնացի առաջի կուրս, իրանից մի տարով փոքր եմ, իրա քույրերը երևի կան, Հովիկը, Դերենիկը չկան, բայց մենք շատ մոտի քույր ախպերների նման ենք մեծացել մի թաղի։ Վերջը գնացի տեղ, Հովիկն էլ գիրգրականության հետ շատ մոտիկ էր, ես էլ դպրոցում թատրոններ էինք կազմակերպում, աշակերտական և այլն, ընդեղ էլ սկսեցինք ակտիվ գործունեություն ցուցաբերել, պատի թերթի խմբագիր էի, այդ ժամանակ Բրեժնևը եկավ, Էլի Ղարաբաղը իր սովորության համաձայն դիմեց, որ միանա Հայաստանին։
Ինչպես որ բոլոր ղեկավարների փոփոխության ժամանակ Ղարաբաղը դիմում էր, որ մի գուցե հույս ունենալով իր խնդիրը լուծվի։ Ալիևը այն ժամանակ Հեյդար Ալիևն էր Ադրբեջանի ղեկավարը։ Ալիևը գնաց Մոսկվա եւ համաձայնվեցին, որ որպես Ղարաբաղին լրացնեն, կներես Արտուր ջան, մի թուլափայք ցեն դեմը, որ Ղարաբաղը լրի։ Այն ժամանակ Գևորգովն էր Ղարաբաղի ղեկավարը, որ ես 64 թվականին 17 տարեկան հասակում Բաքվի մանկավարժական ինստիտուտի պատի թերթի խմբագիրն էի, ու Հովիկն էլ ինձ օգնում էր, Պետրոսյան Հովիկը, երկրորդ կուրս էր։ Մենք երկուսով միասին շատ ակտիվ այդ պատի թերթը լույս էինք ընծայում։ Այդ ժամանակ Անտոնյանը հայոց լեզվի ամբիոնի վարիչ էր, դու մի ասա, դե մենք ուսանող քյորփա երեխեք 17 տարեկան, ես էի 18 Հովիկը, ինչ գիտեինք այդ մանրամասնությունները։ Այդ հետագայում ենք իմացել, որ նրա խոստացել են, որ Ստեփանակերտ մանկավարժական ինստիտուտ բացեն, Ղարաբաղը ունենա մանկավարժական ինստիտուտ, Անտոնյանին նշանակեն ռեկտոր։ Ինքը Բաքու լեզվի ամբիոնի վարիչն էր, դե նայ ինչ տարբերություն կա, լևելը ռեկտորը որտեղ, ամբիոնի վարիչ որտեղ, Անտոնյանը համաձայնվել էր, բայց ես ու Հովիկ այդքանը չգիտեինք, պատի թերթում գրեցինք, որովհետև բոլորը բողոքեցին, կային Շամախից, կային Բաքվից հայկական դպրոց ավարտած էր Մենիքյանդում, ուսանողներ հենց մեր կուրսում կային, մեր կուրսի ավակը հենց Էրմենիքյանդի հայկական Հովանես Թումանյանի անվան դպրոցի աշակերտուհի էր, եւ այլ դրանք բողոքեցին, ասեցին, որ ինստիտուտը ստեղ փակեն, Ղարաբաղ բացեն, բա մենք չենք գնալու, մենք ինչ պետք է անենք, Շամախից կային հայ ուսանողներ, բայց մեծամասնությունը, կարամասեն 95% Ղարաբաղից եկածներ էին, ու նրանք համաձայնվեցին, որը մեծ բացասական խորհուրդ ունեցավ։ Մենք պատի թերթում գրեցինք, որ մենք համաձայն չենք ուսանողները Վաստանյայի բողոք են բարձրացնում, Անտոնյանը ինձ կանչեց, ինձ առանձին, Հովիկին առանձին, ուղորմածիկը կենթանի լիներ, ինքներ կվկայեր, ասես ձերներդ կտրեցեք, այդ ինչ եք անում, թող Ստեփանակերտ ունենա մանկավարժական ինստիտուտ։ Ես ասեցի, այսքան փոքր, նիհար փոքր աղջիկ էի, ասեցի, ինքեր Անտոնյան, մի բան եմ խնդրում էլի, պատի թերթում գրել էի, տենց որ բոլոր ֆակուլտետներ, Անտոնյանը դեկանն էր այդ ֆակուլտետի, Անտոնյանը չէ, այդ ֆակուլտետի ամբիոնի վարիչն էր, հայոց լեզվի ամբիոնի վարիչն էր, իր խոստացել էին, որ եթե դու համաձայնվես, Հեյդար Ալիևը, որ եթե դու համաձայնվես, ինստիտուտը բացենք Ստեփանակերտ, քեզ կնշանակենք ռեկտոր, դու մի ասա, հետագայում մտածել եղավ, դե մենք այդ մոմենտը չգիտեինք, որ ուսանողները բողոքում էին, մենք այդ մոմենտը չգիտեինք, որ դրանը տենց խոստում են արել, որ ինքը տենց տակ-տակ կպած համաձայն, Գևորգովն էլ համաձայն, ասեցին, դա վնաս է Ղարաբաղին, որովհետև Ղարաբաղ հայությունը շատ է, դե տոկոսային հարաբերությամբ հիմա չեմ հիշում, 64 տվին ա եղել, դու պատկերացրու քանի տարի սրանից առաջ, հիմա հարևան շրջանների ադրբեջանցիները կգան, որովհետև եթե ինստիտուտա, լինելու է եւ ադրբեջանական սեկտոր, եւ ռուսական սեկտոր, եւ հայկական սեկտոր, գալու են Կողքի Ֆիզուլից, Թալինից, եւ Թալինի մասում Գեդաբեկից, Նաֆթալանից գալու են ուսանողներ, ու դառնալու է Ղարաբաղի բնակչության տոկոսային հարաբերությամբ շատացան ադրբեջանցիները, ընկեր Անտոնյան, այդ ինչ եք անում, կներես, հուզվում եմ, որովհետև ինչ որ ես ու Հովիկը այդ Անտոնյանի մոտ ասել ենք, որ ինքը մեզ վրա ճղայնացել է, մենք էլ երեխեք ենք, սսկվել ենք, հիմա կատարվել է դրանից հետո մեր ասածն է կատարվել, որ չենք տեսնում, որ ասում են Ղարաբաղի բնակչության այսքան տոկոսը արդեն հայերն են, քան տոկոսը այլ ազգի, լացում էի ես։ Իկին Սվետլանա, իսկ դուք սովորելու ընթացքում կամ հետո ինչ որ ազգային խտրականություն տեսել եք Բաքվում կամ ասեմ Արտուր ջան, որ ներեն որպես հայ, ոչ, աստծո առաջ եմ ասում, ու դու իմ տղան ես, հանրակացարանում եմ ապրել, հանրակացարանում եղել ենք խառը, եւ ռուսներ, եւ ադրբեջանցիներ, եւ հայեր, ընդամենը 4 հայ ենք եղել,
մեր ապրիլ Լենինի հանրակացարանը եղել է Լենինի պրոսպեկտի վրա, միասին մեր սենյակում, մեր իմ սենյակում նաղդի երեք ադրբեջանցի աղջիկ, երկու հայ, մեկը Ստեփանակերտից, մեկը ես, Հալալ Քրոջ նման կոմենդանտը հայ է եղել, Տիկինադզյան, շատ հիանալի, ասեմ բանում Բաքվում տղաների հանրակացարան առանձիններ, աղջիկներինը լրիվ առանձինը, տարբեր լրիվ հասցեններով, ոչ մի խտրականություն։ Իսկ դասագրքերը որտեղից էիք ստանում այդ ուսումնական, Հայաստանից։ Գրադարանից գնում էինք, գրադարանում նստում, պասպորտը տալիս էինք, լեկցիա բանը պատրաստվում էինք դասերին, հետո գիրքը հանձնում էր, պասպորտը վերցնում։ Այդ գիրքերը որտեղ էին տպվում, Հայաստանում։ Դե երևի ես հիմա նաև վաղ երեխա եմ եղել, այդ հարցերի շուրջ չեմ հետաքրքրվել, 17 տարեկան յուղից գնացած։ Ուսումը հետո Ստեփանակերտում եք շարունակել, թե՞։ Ես եկա իմ պապայիս, ասեցի, որ սենց բան կա Ղարաբաղը Շահումյանի համար, թարսեր այն ժամանակ տրանսպորտ պրյամոյ Շահումյան Ստեփանակերտ չկար, պտի չերես գնայինք, գիշերեինք ընդեղ և այլ, ու մենք եկանք Երևան, Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի ռեկտորի մոտ խնդրեցինք, ասեցինք, սենց բան կա, Անտոնյանը ընկել է իմ աղջկա հետ, հակառակվել է, որ աղջիկս ցույցեր չեմ կազմակերպել, ուղղակի պատեթերթում տպել եմ, որ ուսանողները իրոք դժգոհում են, հա, ռեկտորը ասեց, խնդրեմ, ես կփոխանցեմ փաստաթղթեր, երեք առարկայի տարբերություն կա Հայաստանը փոխեցիք Երևան, հա, հեղափոխվեցի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտ, այդ երեք տարբերությունը հանձնեցի, նստեցի երկրորդ կուրսում։ Ավարտելուց հետո ինստիտուտը միանգամից տեղափոխվել եք Շահումյան աշխատելու։ Շահումյան եմ գնացել, այն դպրոցում եմ աշխատել, որը որ ես եմ ավարտել, իմ ուսուցիչների մոտ ամաչում էի, թե խոսամ սկզբնական շրջանում, հետո ժամավճարով ռուսական դպրոցում հայոց լեզու բացեցին, Արտուր, այս մեկն է շատ կարևոր է, եւ քաղաքական հարցա, եւ բան, այդ մշակույթի։ Ուրեմն, որպես ադրբեջանական SSR, բոլոր դպրոցներում եւ մեր համար առաջին դպրոցում եւ համար երկրորդ ռուսական դպրոցում կար ադրբեջաներեն լեզու առարկա, բայց մենք Մատյանի վերևը գրում էինք ադրբեջաններեն լեզու, իհարկե ես չեմ եղել, ես հայոց լեզու դասատու եմ եղել, ադրբեջաններեն լեզու էինք գրում, բայց դասավանդում էին համար երկրորդ ռուսական դպրոցում հայերեն, որը ես էի ժամավճարով աշխատում, իսկ իմ մշտական աշխատանքը դասղեկական եղել է համար առաջի դպրոցում, իսկ որ համար առաջի հայկական դպրոցում կար ադրբեջաններեն լեզու առարկա, գրում էինք ադրբեջաներեն լեզու, բայց ընկեր Հովիկը դասավանդում էր հայ ժողովրդի պատմություն։ Ու դա Պետրոսյանը, ծիծաղում ես, Արտուր, ես ղացում եմ, ու դա Պետրոսյանը մի հատ գնդլիկ թմբլիկ մարդ էր, որ գալիս էր յանի թե ստուգի։ Պետրոսյանը ով առաջի քարտուղարը, չէ, Պետրոսյանը ադրբեջանի մասշտաբով ժողկրտ բաժնի տեսու չէր հայոց դպրոցների, հայկական դպրոցների։ Իսկ իրանց ստուգենք, որ տենց է կանում։ Այդ եմ ասում, ինքը հերոս էր, ինքը գիտեր, բայց ոչ մի բան, ծիծաղում էր, ասում էր, աշկներն էլ եք հանում, Արտուր ջան, ըստեղ ես իմ Facebook-ում դրել եմ մի հատ կրծքան նշան, որոշ մարդիկ կասեն, կարող ասվետան իրանց նա ցույց տալիս կամ գողում, բայց չէ, ես ուզում եմ ցույց տամ, որ ըստեղ մի հատ ռուսական եկեղեցի կա, կոչվում է Վիֆանիա, 3-4000 հաճախորդ ունի, տարբեր ժամերի պաշտամունքներ են անում այդ եկեղեցում, ես որ թերթս բացեցի, սկսեցի տպել, դե թե ինչ հալածանքների ենթարկվեցի, դա քեզ չեմ ասում, դու ինքդ էլ կարողավոր ես, տենց ակտիվ աշխատող ես, իմանաս, թե բարեգործանողները ինչ հալածանքների են դեմ ընկնում,
Մեկ էլ մի հրավիրատոմս ստացա Վիֆանիա եկեղեցու Հովիվից, որ հրավիրում եմ Եժեգոդնե Եվանգելսկի կոնֆերենցիա Պա Ամերիկե, ամբողջ Ամերիկայի բոլոր նահանգներից Եվանգելիստները հավաքում են կոնֆերանսի։ Ես ստացա հրավիրատոմս ու զարմացա, ասեցի այս մարդը ինձ ինչի հրավիրատոմս, բայց գրածա որ հայկական թերթի խմբագիրին։ Հա, ես գնացի այդ օրը նշված ժամին, գնացի ցույց տվեցին քարտուղարուի սենյակը, գնացի քարտուղարուին այդ կրծքանշանը տվեց ու տարավ ցույց տվեց հյուրերի համար հատուկ, սա էլ է կարևոր, գնացի հյուրերի համար հատուկ տեղ կա, տեղերի վրա գրած է, աթոռի վրա գրած էր, որ հայկական թերթի խմբագիրի աթոռն է, տարավը տեղ, դու մի ասա, դե ինձ օգնել են ռուսական թերթի խմբագիրները, տպարանն են տարել ցույց տվել, որտեղ թերթերս տպել են, չիպի վրա ես ստեղ կոմպյուտերով արել եմ, զապիս եմ արել, տարել եմ տպարանում թղթեր սարքե շատացրել, տներ եւ այլ բաժանել, այդ հեչ։ Հիմա որ այդ մարդը եկավ, այդ նախքան կոնֆերանսը սկսվելը, Հովիվը եկավ, անունը Ադամ Բանդերուկ, եկավ բոլորիս հետ ձեռք տվեց, այն մեկը դիասպորա թերթի խմբագիրներ, այն մեկը ռուսական ռադիոյի կանալի տիրականներ եւ այլը, որ եկավ ինձ ասեց, օ, այդ դե արմիան կա, դա, ասեցի, հա, ասմա որ ռայոնից, ես Հայաստան շատ Սակրամենտոյից եք, չէ՞ պատմում։ Սակրամենտոյի մասին եմ խոսում, դա եղել է 2006 թվականի դեպք եմ պատմում, այնա կրծքանշանը դրել եմ Facebook-ում ու ես բանը գրել եմ, որ չիմանաք թե կրծքանշանը դրել եմ, որ ասեմ ես եմ, չէ, ուղղակի Ադամ Բանդերուկի արածն եմ ասում, Ադամ Բանդերուկը ասեց, ես Հայաստան շատ եմ եղել, որ շրջանից ես, ես ամաչելով ասեցի կարմրած, ես Հայաստանից չեմ, ասեց ոնց թե, Հայաստանից չես ու հայկական թերթես լույս ընծայում, ասեցի, բա որտեղացի ես, ասեցի Ադրբեջանից եմ, գոռաց, օ, ասումա, հլսրատես, Ադրբեջանի հայը եկելա, հայկական թերթա իրավունք վերցրել, գոռաց այդ մարդկանց ուշադրությունը գրավեց, հա, ասեց թե, բա ոնց, ասեցի սենց Շահումյանից եմ, օ, ասումա, ես լսել, ոբշեմ, որ բան արեց, հենց անմիջապես կարմրեց, ասեց, 15 րոպե ժամանակ կտա կխոսաս, ասեցի, բայց ես նախապատրաստված չեմ, ասեց ոչ մի բան, մենակ դու ասա Ադրբեջանում մուսուլմանական կառավարության ներքո ոնց եք պահել քրիստոնեությունը, ոնց եք պահել լեզուն, որ միջև անգամ դու կարողանում ես այդքան այդպես գործ անել, ոչ 15 րոպե ես խոսացի, պատկերացրեք 4-5000 մարդ նստած բոլորը ծափահարեցին, 15 րոպե ես պատմեցի, որ մենք հալածվել ենք եւ սովետական կարգերի կողմից հավատքի հարցով եւ ադրբեջանական ղեկավարության կողմից եւ լեզուն ենք պահել, ու պատմեցի, որ ժուրնալի վերևը գրել ենք ազերբայջանցի язык, բայց տակը դասավանդել են մեզ ռուսական դպրոցներում հայոց լեզու, հայկական դպրոցներում հայ ժողովրդի պատմություն, ամբողջ կոնֆերանսի մասնակիցներ ծափահարեցին ու 30 րոպե ինձ տվեց Իրինակիցինը, ռադիոյի ղեկավարը, խոսացի ռուսական ռադիոյով, 15 րոպե Նավոյան Լևոնը, 15 րոպե ես խոսացինք ռուսական ռադիոյի մեկ ուրիշ կանալով, այդ նպատակով, որ ոնց ենք պահել քրիստոնեությունը, ոնց ենք պահել մեր մշակույթը։ Ինչ սվետ, այս սովետի ժամանակ Շահումյանում եկեղեցները վեր էին անցվել, ոնց որ մնացած բոլոր պահեսքների, բայց չէին քանդում, չէ, ուղղակի վեր էին անցում, չէին քանդում, ասեմ, հիմա ես ասեմ, ես որ ամուսնացել եմ, իմ սկեսուրը մի տղա ունեցել, դե աղջիկը հիմա Ռուսաստան էր ապրում, մի տղա ու Իրան առաջի հարկը Շուշաբանդի մեջ շատ հիանալի մի անգյուն ուներ, Իսուս Քրիստոսի մայրամասվածածին նկարը կախած, ամեն ուրբաթոր ճրակ էր վառում, ես ասում որ գյուղում էին ապրում, մենք շրջկենտրոնում ենք ապրում, ներքիշ է,
ժողովուրդը շատ վրդովված էր, որ եկեղեցին պետականորեն չճանաչվեց ու պահեսների վերածվեց, բայց իրանց համար աղոթկատեղեր էին նախատեսել, մենք ձոր ունեինք, որը կոչվում են Նահատակի ձոր, ես ամուսնացել եմ այդ թաղամասում, իմ սկեսուրի տունը հենց Նահատակի ձորի դեմն է եղել, պատուհանները նայում էին դեպի Նահատակի ձոր, այսինքն 5 երիտասարդ, որպեսզի թե ինչ որ այտենց հակառակվել են մուսուլմանական թե հավատքի թե ղեկավարության հետ, մանրամասնությունները չգիտեմ, որովհետև մեկը մյուսին տալով սխալ թե ճիշտ ինֆորմացիա է եկել երիտասարդներին, բայց գերեզմանները այդ ձորում կար, իմ սկեսուր երեխեքիս ձերից բռնում էր, ակլոր վերցնում, հավատա եթե ոչ ամենուր փաթոր, բայց տարին մի 3-4 ակլոր ինքը վերցնում էր, իմ երեխեքի ձերից բռնում էր, գնում էր այդտեղ կատարը կտրում էր, արյունը քսում էր երեխեքի ճակատը, գրել եմ ես բամերում, ադնակլասնիկում բանում, բերում էր ակլոր տանը, մորցում երեխեքին էր տալիս, միսսինի մեջը ասում էր տարով պատահի անպայման 7 հոգու, եթե ոչ ավել կբաժանես, ժողովուրդը այդպես պահել են մեր մշակույթը, բայց պետականորեն այդ շենքերը տեսնում ես քո հետևի նկարը Գյուլստանի այն մեծ եկեղեցին, հավատա բոլոր գյուղերում եղել է այդպիսի շինություն, որ պետությունը թե ադրբեջանցիների ղեկավարության կողմից, թե սովետի ղեկավարության կողմից ճշվել է, բայց ժողովուրդը պահել է։ Դիկին Սվետա, ես ձեր հոդվածները կարդացել եմ, որ նշում եք, որ տենց դեպք էիք նշել, որ 90 թվին օգոստոսի 25-ին սովետական բանակը ձեր դպրոցում բերել տեղավորել էին։ Այո, Դա այսինքն բաշակերտները որտեղ էին սովորում։ Ասեմ, դա մի սարսափելի բան էր, մազերիս մշակվանց, արժեր նշել բոլոր ատյաններում, ինչպես ամեն տարի սովորականի համաձայն օգոստոսի 25-ին լինում էր շրջանային մանկավարժական կոնֆերանս ակումբի շենքում, բայց միջև էդ մենք գնում էինք մեր դասասենյակները կահավորում սարքում, որևհետև որպես օրինակելի դպրոց, կոնֆերանսի հաջորդ օրը բոլոր առարկայական ըստ առարկաների հավաքվում էին, ասենք տարական դպրոցները, մի դասասենյակում գրական լեզվի, մի դասասենյակում մաթեմատիկայի ուսուցիչները բոլոր գյուղերի հավաքվում էին, մի կոնֆերանսի հաջորդ օրը մենք նախորոք գնում էինք դասարանները կահավորում, որ այտենց լինելու է միշտ, որպես մեր շրջկենտրոնի դպրոց, օրինակելի դպրոց, այտենց գալիս էին համեր շրջկենտրոնա կոնֆերանսից անմիջապես հետո։ Վայ մամա ջան, գնացինք, տեսանք ինչ, սալդատները լցվել են, դարպասի մոտը կանգնած, թույլ չեն տալիս, ասիք ես ինչ է կատարվում, թե ՕՄՆ-ը գիշերը, ժողովուրդը չեն իմացել, ես չգիտեմ, իհարկե շատ կներես ղեկավարությունը իմացել է, թե չէ, ժամանակ Աղաջանյան Վալոդիկն է եղել, մեր ռայկոմի առաջին քարտուղարը, ես չգիտեմ նա իմացել է, թե չէ, բայց ժողովուրդը չեն իմացել, գիշերը թաքուն, առավոտ ելել են, տեսել են մեր դպրոցի շենքը զինվորներով շրջապատված, այլ ազգի տարբեր ազգի զինվորներ, թե դրանք վարձու են, թե պետական են, 90 թիվ դա դեռ սովետական միությունն է, չէ՞։ 90 թիվ, չէ, 90 չէ, 89, 89 թվի օգոստոսին այդ տեսակ վիճակ է եղել մեր Շահումյան ավանի համար առաջին միջնակարգ դպրոցի շենքում, որը լավ տիպիկ դպրոցի շենք էր, իր ասենց կրիլոններով, բանով երկու հարկանի, մեր դիրեկտորը կարմրած, կատաղած, եկավ ընկեր Դալաքյան Մանվելը, ասեց հանգստացեք, դպրոցի պարապմունքներ լինելու է, երկրորդ հարկում սալդատները առաջի հարկում, ասին չհասկացանք, սիրուն աղունիկ աղջիկներ ունենք մենք, ոնց կարող է պատահի նրանք առաջի հարկում իրանց զինվորական
կյանքը ապրեն մենք ընդեղ։ Այսինքն առաջի հարկը կազարմա են սարքել, հա։ Առաջի հարկը կազարմա են սարքել, երկրորդ հարկը վայ հոգի լավ չեմ հիշում ամսուկես թե երկու ամիս մենք արդյունքը աչքներիս դասապարապմունքները անց էին կացնում աղջիկներին հսկում, թե մեր տղանները ոնց էին հսկում աղջիկներին, ես էտի պտի միջեմ մեռնեմ ասեմ, մեր տղանները ասենց որ ասեմ մեր բարձր դասարանի տղանները այ մեր աղջիկներին այդպես պահում էին, ասում ենք ընկեր մանվել միջև երբ, ընկեր մանվել խնդրում ենք ես հարցը լուծեցեք, վերջը մեզ տարան ռուսական դպրոցներ էր շատ լավ մեծ տիպիկ դպրոցի շենք, մեզ տարան այդ ռուսական դպրոցի մի կրիլոն մեզ տվեց, այսինքն մի ռուսական դպրոց էր ներքի շենում, մի հատ հայկական, հա, մի հատ հայկական, հա, երկու, իսկ շատ աշակերտեր սովորում այդ դպրոցներում, սկզբում հայկական դպրոցը 1000-ից ավել աշակերտներ կար, բայց որ թեքումը ոնց որ դեպի ռուսական շատացավ, որ ժողովուրդը բարեկամներ ունեին Ռուսաստան տարբեր մասերում, իրանց երեխաներին կարան հեշտությամբ տանեն ընդեղ, թեկուզ իրանք ազգությամբ հայերին ծնունդով Շահումյանցի, բայց երեխեքին տարան ռուսական դպրոց, արդեն ռուսական դպրոցի աշակերտները շատացան։ Նու այտենց Հայաստանում էլ էր այտենց շատերը սկսել էին ավելի շատ ռուսական դպրոցներ տանել իրանց երեխեքին։ Հա դե գիտես, տանում էին Պետրոպավլոսկ, մեզ դասախոսներ ունեինք մեր Շահումյանի ծնունդով Շահումյանցի, Պետրոպավլոսկ դասախոսներ ունեինք, Մոսկվա դասախոսներ ունեինք, տանում էին իրենց բարեկամների մոտ, հայ պարիսեցի Բոգդան Ուզբեկստան դասախոս էր, տանում էին նրա մոտ, դրա համար։ Եկին Սվետա, իսկ շրջանում ինչ հայկական թերթ տպվում էր, չէ։ Այո, հայկական թերթի մասին էլ ես պետք է շատ հետաքրքիր մի բան ասեմ, Արտուր ջան, նոր ուղի մասին, հե, նոր ուղի էր կոչվում է թերթը, նոր ուղի էր կոչվում, գուցե սա քո համար կամ որևէ մեկ լսողի համար կարևոր չլինի, բայց շատ կարևոր է, նայածով ոնց որ տեսակետից է մոտենում։ Ես 11-րդ դասարան էի սովորում, մենք 27 հոգի էինք, 4 թե 5 գերազանց էինք, կարող ասեմ, որ զուտ գերազանց, մնացածները հա առաջավորներ շատ կային եւ այլ, ընդունակ ժողովուրդ են Շահումյանցիները, ազնվությամբ եմ ասում, ազնվությամբ։ Մեր գյուղացի մի վաղինակ Բաղմանյան կար, Կիրովաբադի Լենինյան ուղիով թերթի ֆոտո կորեսպոնդենտ էր, Բաղմանյան վաղինակ, ուրեմն դա եկավ մեր դպրոց, գերազանցիկներին նկարեց, ես, Վելյա Սվետլանան, Անդրանիկի, որ հիմա ստեղ էլի, իմ դասընկերուհին, իմ հարևանուհին, Վելյան Վալերիկը, Բաբալյան Վալերիկը, Յանիթե սեղանի շուրջը նստած, ոչ թե Յանիթե, մենք պարապում էինք ավարտական քննություններին, այդպես դասագրքերը դրած սեղանին մենք կռացած պարապում ենք, ինքը նկարեց, այդ նկարը տպագրեց Լենինյան ուղիով թերթում, Կիրովաբադ քաղաքի Լենինյան ուղիով թերթում, մեկ է ժամանակ թերթ չունեինք, 64… Իկինց վետա, Կիրովաբադում այսինքն հայկական թերթ էր տպվում։ Այո, Կիրովաբադում, բան է, հայի չաստ կար, այդ հայի չաստում Լենինյան ուղիով թերթ էր տպվում, որտեղ մեր գյուղացի Շահումյանցի Բաղմանյան վաղենակը ֆոտո կորեսպոնդենտ էր, եկավ մեզ նկարեց, տարավ, ես սկսեցի վառվել ներսից, ես ու Պետրոսյան Հովիկը, Դերենիկի աղբերը, ասեցի Հովիկ, ես ինչի Կիրովաբադ հայերեն թերթ կլինի, Շահումյանը ամբողջ տես քանի գյուղ ունի լրիվ զուտ հայ բնակչության, մի հատ թերթ չունեք, ասեց ինձ, ասում ես էդ ինչ անես, այտենց մոռացան գնաց, դե ես կոմունիստ թերթին այդ ժամանակ հոդվածներ էի գրում տալիս, հայրս որ հայրենական պատերազմի հաշման թամեր գրել էի, կոմունիստ թերթը ինչ թերթ էր, կոմունիստը Ադրբեջանում էր տպվում,
Ադրբեջանում Բաքու քաղաքում կար հայկական կոմունիստ թերթ Ամենօրյա։ Ու կար սովետական Ադրբեջան ամսյա ժուրնալ։ Ամսագիր։ Սամվել Գրիգորյանն էր խմբագիր, ես էլ շատ հոդվածներ էի գրում դեր դպրոցական տարիներից, եկա մի տարի ամառը մեր մոտ հանգստանալու, Սամվել Գրիգորյանն էր խմբագիրը։ Կոչվում էր սովետական Ադրբեջան, այդ ամսագիրը։ Իսկ թերթը կոմունիստ։ Դե գնացի ուսանողական տարիներին, որ ամառը գալիս էինք, բան, ամառային արձակուրդների ասացի պապա, արի գնանք Պետրոսյանի մոտ, էլի ռայկոմը դե շատ լավներ է մեր Պետրոսյանը։ Ասի պապա, արի գնանք Պետրոսյանի մոտ, էլի ասում ոխ ջան, փոքր երեխա ես, քեզ ինչ գործ ունես Պետրոսյանի։ Ասի գնամ բողոք եմ ասեմ, այդ ինչի կիրոաբադ հայկական թեսկա Շահումյանում չկա, մի բան արա, մի թերթ լույս տեսնա, էլի Շահումյան։ Պապա ես քերու տղան, Աղամալյանը Ռաֆիկը, Ռայսպալկոմ էր, իսպալնիցելնի կոմիտետ, հայերեն, ոնց են ասում, գործադիր կոմիտեի նախագահ, պապայիս քերտա։ Գնացինք Աղամալյանը Ռաֆիկի տուն, պապաս ասեց, Ռաֆիկ էս աղջիկը, իր հալին չի։ Վանա, Բաքվից տեղափոխվեց Երևան, մեկ էլ չի հանգստանում, մեկ էլ թերթ ա ուզում, արի մի էս աղջկա համար մի բան անենք, թող լռի։ Ռաֆիկն ասեց աչքիս վրա, ասատուն, դու հանգիստ գնա, ես կխոսամ Պետրոսյանի հետ։ Աղամալյան ով էր։ Պետրոսյանը գործադիր կոմի առաջ քարտուղարն էր, հա, բանից էր, չարդախլվեցի էր, ոսկ էր Շահումյանում առաջի քարտուղարները միշտ հայեր են եղել, հա, միշտ հայեր են եղել։ Իսկ երկրորդը, երկրորդ քարտուղարները, երկրորդ քարտուղարները մի անգամ Ռաջաբովը ադրբեջանցի էր, նրանից հետո Շահումյանցի էր, այ տենց փոփոխական։ Բայց քարտուղարը միշտ հայ։ Միշտ հայ ա եղել առաջի քարտուղարը, 30-ական թվականներին Բաքվից են ուղարկել, միշտ է Բաքվից նշանակել իհարկե, միշտ են Բաքվից նշանակել, բայց հայ։ Այդ Պետրոսյանն էլ ա շատ ազգասեր եղել, նրանից հետո եկած Միրզոևն էլ ա շատ, շատ հայասեր եղել, Բաքվից ուղարկված։ Հարություն Պետրոսյան շատ հիանալի ազգասեր մարդ էր, ոբշմ անցավ մի որոշ ժամանակ, մամաս հեռախոսով որ զանգեցին, որ պիսությունը իմանա, ասեց, արդյու կտրվես, Պետրոսյանը մի թերթ ա արդեն խմբագրություն բացել, վերնագիրը դրել նոր ուղի։ Դա որ ուղի՞ն է, 70-ական։ 70, թե 69, հաստատ չեմ կարող ասել, խմբագիրը խարխափորեցի, շատ լավ կրթված մարդ էր, Գուրգենը, ընկեր Գուրգենը, նրանից հետո մեծացավ թերթը, արդեն տպագրական կոլեկտիվ, իմ փեսան, մեծ աղջկա Սամուսինը, այդ թերթը տպելա ինքն է եղել տպողը։ Ամենօրյա թերթ էր դա։ Ամենօրյա, ու շատ մեծ սպրոս ուներ, Ուզբեկստան ապրողներն էլ էին գրվում, ուղարկվում էր Ղազախստան։ Շահումյանի ծնունդով որտեղ կար, որ անկյունում երկրի կար, Արայն գրվեին, թերթը ստանային։ Գրվում էին ու ստանում էին, ընդեղ կարդում էին։ Իկին Սվետա, իսկ կարող այմ անակ մյուս շրջաններում, օրինակ Շամխորում, Խանլարում կար հայկական թերթ։ Ես Կիրովաբադի մասին հաստատ գիտեմ, որովհետև մեզ նկարել տարել է, բայց ընդեղների մասին չեմ իմանում, չեմ կարող ասել։ Դուք նաև գրել էիք, որ 92 թվականին հունվարի 13-ին Շահումյանում կիրառել էին գրատ կայան, որը հարձեց Շահումյան շրջկենտրոնին, ու գրել եք, որ 17 զոհ ենք այդ օրը ունեցել, այդ թվում ձեր աշակերտներից են զոհվել։ Այո։ Այդ դրվագը շատ քչերը գիտեն, թե Հայաստանում, թե ընդհանրապես վարպետերազմի։ Երբ որ
բուզլուխը մանաշի դերքեջը դուրսարեցին 91 հայել 91 թվականին եկալը ծվաշրջկենտրոն, մայրս, որ ինստիտուտ ավարտել, դե ուրիշ ինստիտուտներ չգիտեմ, բայց մակավարժական ինստիտուտը ավարտական քննությունը, որ հանձնում են, մատ ուղեգիր են, ուսանողներին ուղարկում են գյուղերը, թուղթ է ստանում, որ իսկապես դու ընդեղ աշխատել ես, հետո են դիպլոմը տալի։ Մամաս ու քերիս ուղարկել էին Մանաշին Էրքեջ։ Նրանք երկեջեցիններին լավ էին ճանաչում։ Մայրս դրա համար ինֆակտ ստացավ, ասեց, «Պարտիական էր, չեն հավատում, նյուժելի կառավարություն չկա, նյուժելի պետություն չկա, մամա նյուժելի դերացրու էլի, մամա չկա ու չկա, գնում էր շրջկենտրոն, տեսնում էր Ավանայի Սովետի նախագահը կարմրել է, գորգորում է, բաժանում են տների վրա, ով բարեկամունի գնում է իր բարեկամի տոն, ով չունի մնացել է շիվար կանգնած, մայրս ասում էր լալայանները, փողոցում էր մնացել, Էրքեջի լալայանները նշանավոր մարդիկ են, ոնց կարող է փողոցում մնան, ասում էր լացում, այ մամա հանգստացի, վերջը գլուխը տիր ցավացնեմ, մերոն գնացին հետ վերցրին այդ գյուղերը, սեպտեմբերին հետ վերցրեցին, ախպերս եկավ լացեց, Արտուր ջան, իմ ախպերս 53 տարեկան եկավ լացեց, ասում մի տուն գնացինք, ցունքերը փախել էին, մի հատ շիշ կար տակ կաթով լցրած սոսկան գցած բերանը, կաթը թողել գնացել են, այդղա թուրքի երեխու համար են ես լացում, վերջը այդ տենց են մեր հայ ազգը, իմացար, ես հերթապահի էի այդ օրը, գրել եմ մի ոտանավոր զոհ եմ տվել այս կռվում, հունվարի 13-ին, 1992 թվին, մեր ընտանիքը շատ ուժեղ սուքի մեջ էր, որովհետև քրոջս երեք տղաները արաբովը խմբում էին, մեծ քրոջս երեք տղաները, ողջունը հունվարի 1-ին շմպրին պտոկ կոչվող բանումը, սահմանում վիրավորվել էր, Շահենն ու Խիդիրյան Հակոբը կազմակերպել էին, հազիվ հասցրել Երևան, որը աչքը Մոսկվայից բերել էին փոխել, հիմա ապակե աչքա դրած իմ ողջունի աչքը, երեսի ձախ կողմն էլ լրիվ ասկով կեքա, ասենց մանր մունր, մեր ընտանիք ուժեղ սկի մեջ էր դրա պատճառով, մեկ էլ տեսանք ինչ վայնասուն օդի մեջ, 12-ը անց 20 րոպե, ես հերթապահ էի այդ օրը, ինչ վայնասուն օդի մեջ, գիշերն է խփել թե ցերեկվա, ցերեկը, գիշերը նրանք ալազանով էին խփում, Արտուր, ես մի գաղտնիք չեմ ասել, ալազանը այն տեսակ ռումբ էր, որ օդում բոց էր իր հետևից բաց թողում, լուսավորվում էր ամբողջ երկինքը, ժողովուրդը վախենում էր, սարսափում էր, քունները փախչում էր, պատկերացնում, այնց որ լուսավորվում էր երկինքը, արդեն ժողովուրդը սովորել էր, ալազանը եկավ, արդեն սովորել էինք, նրանք վերևից կրակում էին, մենք տակից ծաղում էինք, փեչի վրա կարտոշկա էինք թալաշանում, թթուն դնում գինին, դնում, ի մամա ջան, այս երեխաները 500, այդ օրը 500 երեխա է եղել, ես հերթապահ եմ եղել, ես թիվը տոշնին ասում եմ, ոչ ավել ոչ պակաս, 500 աշակերտ այդ օրը ում դպրոցի մեջ միայն հայկական դպրոցը, որ արդեն ռուսական դպրոցի մի կրիլոն մեզ էին հատկացրել, ասեցի, չէ ինչի համար, որ սալդատների, այդ մերը, իսկ ես կեզ ասեցի, որ վերջի տարիները ռուսական դպրոցում աշակերտների քանակ ավելի էր շատացել, քան հայկական, նշանակում է 500-ից ավել են ռուսական դպրոցում աշակերտ կար, չէ, սա լագիչնի, պրոստը այդ բանը, տրամաբանորեն ասում, բայց հայկականի հաշիվը հաստատ, գիտեմ 500, ես հերթապահ էի այդ օրը, որ ղժոց օդի մեջ լսվեց, ոչ թե ներս են գնում, դուրս են թափում, տենակ հետ ինչ հակատարվում, դպրոցի դիրեկտորը դուրս է եկել, ասում է, ներս եկեք ինչ եք, ասում ենք, բայց ես ինչ հակատարվում, սա լրիվ
անծանոթ ձենա։ Զայնա, հա, անծանոթ։ Լիվ անծանոթ, հա։ Մեր իմացած ռումբերի ձայնը չի, գրանատամյոթի ալազանի եւ այլի ձայնը չի։ Էս լրիվ ուրիշ նոր ձայնա։ Էս ինչ ձայնա։ Դու մի ասա ոչ թե մենակ մենք ենք դուրս ցափել, հետագայում իմացանք որ ժողովուրդն էլ է տներից դուրս ցափել, տեսնեն էս ինչա կատարվում։ Այս կսեց դեմեր այդ ռուսական շենքն էլ նոր էր, մի քանի տարվա էր։ Դու մի ասա բամբա բեժուշի կա այդ շենքի տակ, բայց մաքուր չի, կարիքը չեն զգացել, չեն մաքրել, խոտ բանա, քարա, ցեխա, բանա լի։ Նյութ էր, հա։ Որ որ գոնե երեքին տանեին քնդեր, որովհետև հետագայում արդեն այդ դեպքից հետո մաքրեցին բանարին, ժողովուրդը եկան ու տեղ կարավատներ դրեցին, ապրեցին գիշերցերեք։ Հա, իսկ այդ օրը ի վիճակի չէր այդ բամբաբեժուշին մեզ ծառայի։ Ինչ անենք, երեքը վայնասուն են գցել, մենք էլ չենք իմանում ինչ անենք։ Գորում եմ ասում ես հետ հերթապահ ես մի բան արա, մենակ ես չեմ խո, մի քանի հերթապահներ կանք, չէ՞։ Սրետա հերթապահ ես մի բան արա, ասում եմ, ոնց որ դուք ինձ էլ ես, ինչ կանեմ, չեմ իմանում ես ինչա։ Ծուխը լցվեց ամբողջ Շահումյանը, ծուխը լցվեց, տեսանք մի հատ է տրակել օդի մեջ, բայց տարբեր տեղերի թաղամասերում է անգել, տարբեր թաղամասերի չա ծուխ բարձրանում։ Ասում չհասկացանք, ես ինչա որ օդում մի հատ է տրակել, բայց տարբեր թաղամասերի չա ծուխ բարձրանում, ես ինչա կատարվում։ Հա, վերջը, երեխեքին մի կեպ բերում ենք դասարաններն ենք լցնում, բան դադարեց, որ դադարեց, մեր դիրեկտորը ասեց, հիմա խելքս ինձ է հասնում, որ պետք է երեխեքին ուղարկեն տուն, դադարել արդեն։ Ուրիշ ինչ է առաջարկում։ Ասացին դե ուղարկեն տուն, գոնե ամեն ծնող իր երեխուն տեր կանգնի, արդեն դադարել է, էլ չեն կրակում։ Ամեն մի դասղեկ, ամեն մի ոչ թե դասղեկ, այլ այդ ժամի տերը, էլի այդ ժամի մասնագետը, ով որ այդ ժամի պետք է դասարանում լիներ, ասացին գնացի դեր դասարանները, հայտարարեցեք որ ուղիղ տուն, ուղիղ տուն։ Երեխեք, վազելով ուղիղ գնում եք տուն, բայց դողում ենք պատասխանատվությունից։ Երեխեքը վազեցին ուղիղ տուն, դե մեծ ավանա, մոտիկ տուն էլ կա, հեռու էլ կա, եւ այլ եւ այլ։ Անցավ մի երևի 5 թե 6 րոպե, նորից սկսվեց նույնը։ Հիմա գոռում ենք, դե ուսուցիչները մնացել են դպրոցում, տուն չեն գնացել։ Գոռում ենք, ասում ենք, դեր ասում։ Որ կողմից էին խփում։ Մեր Շահումյանի շրջանը 3 կողմից անտառներով շրջապատված է, միայն 1 ճանապարհ կար դեպի դուրս։ Դա Կարաչինարով, Խարխափուրով գնում էինք Շեֆեք, Զեյվա ու դեպի Գերամբոյ։ Միայն այդ կողմով էին միշտ կրակում, ուրիշ հնարավորություն չկա։ Այդ գրադը Գերամբոյի կողմից էին խփում, հա՞ մեզ։ Այն կողմից էին խփում, հա, այն կողմից։ Որ 5-ից 6 րոպե հետո նորից սկսեցին ռմբակոծել, մենք արդեն շենքի մեջ ուսուցիչներով գոռում էինք, ասում էինք, Տեր Աստված, գոնե մեր աշակերտներին չլնի բան, բայց հլը չգիտենք ինչա կատարվել շուրջը, հլը տեղյակ չէ։ Երեխեք արդեն գնացել էին տուն, երեխեքը արդեն գնացել էին տուն։ Իմ աշակերտուհի Ներսեսյան Վեներան, որ անմիջապես ես իմ դասարանի նկարը դրել եմ, Ներսեսյան Վեներան սև արտուկով կանգնածա, Ներսեսյան Վեներան, որ կակրազ հունվարի 12-ին ա իր ծնված օրը, թե 10, հենց հետ օրը 13-ին ա ծնված օրը, դու մի ասա միլիցիայի շենքի դեմով գնալուց, խորոտ ինքը լրիվ հապվում ա, այդ հենց միլիցիայի շենքի մոտ Ղահրամանյանների, դե մեր Շահումյան սենց էր, մի ազգի թաղամաս կար, Ղահրամանյանների թաղնա, ես մեկը են Խաչատրյանների թաղնա, այն մեկը Դալաքյանների թաղնա, Ղահրամանյանների թաղը հենց միլիցիայի մոտ էր, որ հայ Պարիսը Էրքեջ Մանաշիտ Բզլուխի կողմից սահմանային որպես գյուղ էր համարվում, այդ Ղահրամանյանի աղջիկը հայ Պարիս էր ամուսնացած,
մի փոքր երեխա ուներ գրկի, մեկն էլ հղի, յանի իր ահերը բերել էր, որ ավանը ոնց որ թե ապահով է, ըստ կենտրոնը ավելի ապահով է, հա, գրադը տալիս է այդ աղջկան, մեր դասրանցի Ղարամանյան Յուրիկի աղջիկ, երեխեն գրկին, մեկն էլ դեռ չծնված, հետո ենք իմացել էլի դե վերջը գլուխդ ինչ ցավացնեմ, այդ ինձ իմ դասարանի Ներսիսյան Վեներան ազորվում է դորը, այդ գրադի օրը զողվելա Ներսիսյան Վեներան, այդ Ղահրամանյան Յուրիկի աղջիկը, շատ վիրավորներ ա եղել, որոնք վերտալյոտը տարելա Երևան իմ աշակերտ, ռուսական դպրոցի արդեն իմ աշակերտ, Արդուխանյան Հայկը, Հետա, իսկ երբանից շահումյանը լրիվ հոսանքա զրկվել էր, չէ, դուք ոչ մի շրջապակում։ Հոսանքա զրկվել է 88 թվին, ես հաստատեմ ասում։ 88 թվից մարտի 8-ի օրն էլ եմ ասում հաստատ, որև հետև բոլորս ծիծաղում էինք այն ժամանակ, ասում էինք էտ ալավա թուրքերը մեզ մարտի 8-ին նվեր են ուղարկել։ Դե մենք ենքան չէինք նեղվում հոսանքի պակասության հետևանքով, որովհետև մեր շուրջ բոլոր անտառներ թափվում էր գլխներից, ինչ ասեմ, պակասություն չենք զգացել։ Դուք փաստորեն մինչև վերջ Շահումյանում եղել եք, մինչև բռնագաղթը։ Ես Շահումյանից դուրս եմ եկել մայիսի 27-ին վերտալյոտով։ Անդեղ մայակ ռադիո կանալ կա, որ հաղորդում էր, որ Շահումյանը ոտով դուրս է գալի, այդ պատի տակը չոքել ենք, ես իմ սկեսուրս, իմ տալը Կրասնադար Մայկոպ քաղաքում, չոքել ենք, աղոթում ենք, գոռում ենք, այդ էլ իր պատմությունն ունի, թե ինչի համար։ Այն տղաս սարի նման, վերջը, հետո էլ ուրիշ պատմությունը, որին լսնում եք թվին դպրոցի շրջանավարտներին, Աղաջանյան Վալոդիկը թուղթ էր գրել ղեկավարությանը բանի, ով որ պատասխանատու է վերտալյոտով դուրս ու ներս անողներին, որ շրջանավարտներին և այն ուսանողները, որոնք եկել են հանգստյան ամառային Արցակուրդ, հետ չեն կարողանում վերադառնալ ուսումը շարունակելու համար, թույլատրեն վերտալյոտով գնան, որովհետև վերտալյոտով բանը ֆիդայիններ էին բերում, զենք էին բերում, հիվանդներ էին տանում, վիրավորներ էին տանում, հա, իմ տղամ 91 թվի շրջանավարտեր, այդ կապակցությամբ գնացինք վերտալյոտը միայն և միայն հնարավորություն ուներ իջնելու Գյուլիստյանի նապատ կոչվող անտառում։ Բոլոր ժողովուրդը այդ իրավունքի թղթով գնում էինք, որ շրջանավարտ են, պետք է գնան ուսումը շարունակելու։ Ես ու ամուսինս շարունակեին։ Դե հիմա ես ու ամուսինս տղայիս բերեցինք, գցում ենք վերտալյոտի մեջ, ուղարկենք, որ գնա, ասել ենք գնա, հա, որ ինստիտուտ ընդունվի։ Որ հա, ինստիտուտա տեխնիկումա ըստ իրանց գիտենք։ Հա, ինքը դպրոց ավարտել էր, պետք է գնար, որ ինստիտուտյան քննություններ մասնակցի։ Միջնակարգը տղաս ավարտել էր։ Հա, եկանք ամուսինս պլոտնիկա, այդ ծառերից փափուկ ճյուղերի կտրտել էր, փռել էր գետնին, մի հատ մեծ շալաշ էր սարքել Գյուլիստյանի անտառում, որովհետև դե երիտասարդ տղաներ, աղջիկներ են, որ մի հիվանդ են բերում, որ հիվանդին պետք է տանեն կամ վիրավորին, նրանք հետ էին կանգնում, չէ, վերտալյոտից առաջ նրանք էին տեր, մի ամիս ավել մենք տուն տեղ թողած մարդու կնիկ այդ տղայիս հետ, այդ նապատի ձորերում մնացինք, միջև տղայիս ճանապարեցինք, Երանին չճանապարեինք։ Հիմա որ Բոբիկ Տկլոր
Սենց ռուկի վերխարած այդ տղան մտելա վերտալյոտ, իմ սկեսուրը ու մի աղջիկ մի տղա էլ վերցրել են 90 թվին եմ տարել թողել մայկով, տալիս տունը ես հետ եկել։ Շահումյանում ես էի, այդ տղաս մեկ էլ ամուսինս։ Ամուսինս սապոգներ պլաշած մերային շորեր վերցրեց, որ համ գնա տղայիս տեղա, որ ինչ որ մի տեղ, համ էլ շոր շիրտ տանի, էլի փող տանի, սոված անտեր, ընդեղ։ Գնացել է դեկտեմբերի 27-ին, այդ 92 թվի հունվարի 1-ին, որ այդ քրոջս տղային աչքը տենց վիրավոր տարել են Երևան, ամուսինս հրապարակում է եղել այդ ժամանակ, որ լսել է ողջունին բերել են, վազել է գնացել վերտալյոտը դիմավորել, տարել ընդեղ, վերջը գնացել այդ շորը շիրտը հասցրել մայկոպ, ետ եկել արդեն հունվարի մարդ ամսին, որ պտի հետ գա Շահումյան, քանի որ գնացել է, ասել են այդ տղա դու գիժ ես խախել Շահումյան, ցե դուրս գալի, դուր ես գնում Շահումյան, ասել է ոնց թե 70-80 պետակ մեղու ունեմ, երկու հատ սեփական տուն ունեմ, կինս ընդեղ է, ոնց կարող է ես չգնամ Շահումյան, չի կարողացել դուրս գա։ Այդ ընթացքում աղջիկս շատ ծանր վիճակի մեջ ընկավ, հղիության հետ կապված, երկու երեխա ուներ, երրորդ հղիությունն էլ այդ ռմբակոծության պատճառով վիժել էր երեխան, հենց իրանք էլ էին Ներքիշենում ապրում, հա, հենց Ներքիշեն կենտրոնում, Ավանի կենտրոնում մեծ աղջիկս, որ ամուսինը այդ նոր ուղի թերթն էր տպում տպարանում, մի երեխա, տղա երեխա այդ ռմբակոծությունների պատճառով արդեն ծնդաբերության օրերն էր մոտենում, բայց ծնվեց մահացավ 4 օրից հետո, մեկ էլ են մյուս հղիությունը շատ ծանր էր, Օսիպովը նապրավլենի տվեց, որ տանենք Երևան։ Գնացինք վերտալյոտի դեմը, մեկ էլ տեսա Երիշնացի ֆիդայինների մեծը Կոստյան էր, կանչեց ասմա, «Էկես վետա բեր նապրավլենիդ»։ Բեր բերինք ես վետա Կոստյանը, մե բեր, հա, գնացի աղջկաս հրեցի, գցեցի վերտալյոտի մեջ, ասեց երեխեքին էլ բանարա, երեխեք առանց մորը ստեղ ոնց կմնա, երեխեքին էլ շպրտեց, պես ես բոյով զդարովի տղայա, թևերի ստատից, մեշկիցս բրնեց, Սվետա տատի դու էլ գնա, ասի այդ տղա ոնց գնամ, ոչ պատրաստ եմ, ոչ փող կա ձեռս, ոչ մի բան, հա, գնա, գնա, հրեցին, գցեցին, վերտալյոտի մեջ դռներ փակեցին։ Այդ մայիս ամիսը, հա, 92 թվին։ Մայիսի 27-ին, 92 թվին, ես աղջիկը իր երկու երեխայի հետ վերտալյոտով եկել ենք Երևանի իջել, ոչ փող ունենք, տաքսի բռնենք, գնանք Աբովյան, ոչ հասցե գիտենք, ոչ մի բան։ Տիկին Սվետա, իսկ շատ բարեկամներ մնացել էին ընդեղ, չէ, ու ոտով իրանք դուրս եկան շրջանը։ Շատ, այդպես էս բոլոր մորաքույրներս, Փեսայիս ծնողները, բայց Փեսայիս ատն ու պապը, որ Շահումյանում շատ նշանավոր մարդիկ են եղել, Դալակյան արշակը, Դալակյան արշակը իր տղան եղել է Ավանային Սովետի նախագահ Դալակյան Վալոդը, իր տղա Դալակյան Աշոտը եղել է ավտոբուսի կայանի պետը, որ այդ մեծ իկարյուս ավտոբուսները Երևան, Շահումյան, Երևան, Բաքու, այտենց լրիվ այդ ավտոկայանի պետն է եղել Դալակյան Աշոտը, եւ այլ, այդ մարդը 92 տարեկան էր, բայց հլա ձիու վրա նստած, դաշտերից տուն չէր գալիս, շատ աշխատասեր մարդ, որովհետև իր կնոջ ոտը ինվալիդ է եղել, կինը չի կարողացել ոտով քայլի, բայց առողջ է եղել ֆիզիկապես, միայն ոտի պատճառով չի կարողացել քայլի, բերել են միջեր Գյուլիստան, Գյուլիստանից հետո այդ մարդը ասել է, գիտեք ինչ, մենք չենք ուզում ձեզ վրա աբուզա լինենք, էլի, չենք ուզում ձեզ վրա վեր դառնանք, վեր դառնանք, հա, դուք գնացեք, քրփա երեխա տերերեք,
դե տղամարդկանց հետ են պահել ինքեսը Արարատին, իր մեծ աղբորը Զորիկին եւ մնացած տղամարդկանց հետ են պահել կանայք եւ ծերերը երեխաների հետ միասին քայլել են մեծ քրոջս երկու տղաները ճանապարհ ուսումնասիրել են ցերեկը որ հանկարծ չգնան իջնեն Թուրքի գյուղերի վրա գիշերը քայլել են այտենց պատմելով գիտեմ Արտուր ջան այդ օրերը ասում շատ անձրևոտ եղանակ ասեմ այդ անձրևի մասին մայակ ռադիո հաղորդումը հաղորդում է որ անձրևը չի կտրվում Այդ անձրևը հենց առից դարձավ, որ ես աստվածաշունչ ուսումնասիրեմ, հավատում ես։ Չոքած իմ սկեսուր, վայ աստված ջան։ Իմ սկեսուր մեծ կնիկ 98 տարեկան է մահացել։ Ասում էր ես անձրևները օգուտա, այ աղջիկ, ամոմդ էլ դասատույա։ Չես հասկանում, որ անձրևը օգուտա։ Ասում եմ, մամա, ո՞նց է օգուտը, որ հիմա նրանք իրանց քաշտան, թե ցեխոտ կոշիկները քաշտան, թե թրջված շորերը, ո՞նց է օգուտ։ Ասում եմ, սովից կմեռնեն կներես, ծարավից կմեռնեն այդ ժողովուրդը, եթե հունիսի տապի տակ նրանք քայլեն, դու հասկանում ես։ Հա, եւ իրոք, հիմա ես մեծ հասակ եմ դարել։ Նոր եմ իմ սկեսուր հասկանում, որ նա ճիշտ էր։ Դրա համար նա մեծ հասակներ իմաստուն չեն, բայց փորձառու են։ Իմ քրոջ տղան եկավ ընդեղ մայկոպ, ասեց Սվետա ծեծա, թե ձեզ գրանցում ունեք, խնդրում եմ էլի, մեզ էլ գրանցեցեք, որովհետև այդ թվերին մելիցեք Ռուսաստան ընկած Պրիգնիստրովիայից, Աբխազիայից, այդ Շահումյանից, Ղարաբաղից գնում էին առանց գրանցվել ընդեղ ամենա լցվում էին, ճանապարհին բռնում էին, ստուգում էին, գրանցում չունես, պատահական տրանսպորտ նստացնում էին, չգիտեմ, կարող է տանմա Տաջիկստան, կարող է տանմա Թուրքմենստան, ուր ուզում ես գնա, մեր տերիտորիայից դուրս գնա, որ գրանցում չունես։ Դրա համար քրոջս փոքր տղան, որ բաներ, ֆիդայիներ, եկավ ասեց գրանցում, որ պատմեց, թե տանձրևը ինչքան է օգուտ տվել, որ ասում է մի ֆերմակար անտերատիրական բաց թողած ժողովուրդը պատսպարվեցին այդ ֆերմայի շենքի տակ երեխեն լացում էր ասում է դու մի ասա ծարավա ձերս սենց է մարին անձրևա ջուրը խմացրել լռելա քնել այ այտենց անձրևա եկել Տիկին Սվետա դուք Քիմ Ղարամանյանը ցուցակել կազմել անհայտ կորածների մոտ 295 հոգի հա ես էլ ունեմ այդ ցուցակը Հիմա մենք այդ ցուցակը որ մի անգամ դրել ենք խմբում, շատ մարդիկ այդ ցուցակը նոր անուններ էին ավելացնում, այսինքն այդ ցուցակը ինքը ամբողջական չէր։ Այսինքն ավելի շատ մարդ է անհայտ կորել Շահումյանի հետ դուրս գալու օրերին։ Մնացածների ցուցակը, անհայտ կորածների ցուցակը դուք որտեղա փոխվել եք, փաստորեն Մայկոպից հետո գնացել եք Սակրամենտո, որտեղ հայկական դպրոցում շարունակել եք դաս տալ, հա? Ես Մայկոպ դասավանդել եմ, նկար ունեմ։ Հենց առաջի տարին 92 թվին ես իմ տղայի ու աղջկա հետ գնացել եմ կոխոզում եմ աշխատել, բայց գնացել եմ Ռայկոմ, ասել եմ, որ ես մանկավարժեմ, բայց եթե հավաքարարի տեղել լինի Մենակ ֆերմայում չեմ կարող աշխատել, կենթաններից վախենում եմ, ես տեսած չկամ ասֆալտի վրա եմ մեծացել։ Բանա, ինչ գործ ուզում ա լինի, բայց ինչ մասնագետես, ասեցի մանկավարժը, բայց ոչ դիպլոմս եմ բերել, ոչ տրուդավոյս, որևէտև ոնց որ քեզ պատմեցին նրան, քեզ աս թևատակերից բռնի շպրտեք ցելա վերտալետի մեջը։ Այս հուն սեպտեմբերի 1-ին Այդ աղջիկս ու տղայիս, տղաս 14 տարեկան էր, աղջիկս 15։ Տարել եմ դպրոց, տողանին վերջանալուց հետո, տեսա մեծ դպրոց է, գնացի դիրեկտորի մոտ, ասեցի, ինչ կլինի, մեծ դպրոց է, կաֆետերիա կունենակ, բան կունենակ, ամալ նվանող որ մի հավաքարար, օրվահացի փող աշխատեմ էլ, ինձ մի գործ դուր, ասեց, անուն ազգանը, ասեցի, Ղուլյան Սվետլանա, Ասեց հետո դու արմյակա Սվետլանա, ասի ինչ այլ։ Բա ասում է կոնֆերանսում ժողկրտ բաժնի վարիչը հրահանգելա,
Մայկոպ քաղաքում մի ուգալոգ կա կոչվում Արմյանսկի խուտոր։ Անդեղի դիրեկտորին դպրոցի, որ քեզ հայոց լեզվի ժամեր բացի։ Վայ, ջա, Մարմինս փշակավեց, ասի ճիշտ ես ասում, ասում շուտ արա գնա Արմյանսկի խուտոր։ Գնացի երեխեքի դասարան, ասի արմեց հարտան մամա, պապային ասես, որ ես գնացի Արմյանսկի խուտոր։ Գնացել եմ, վայ, Արտուր ջան, քեզանից լավ չլինի, այդ Ալլաթորոսյան, Ալլա Խաչատուրը Ալլաթորոսյան, դպրոցի դիրեկտորը, 48 թվի ծնված, ինձանից մի տարով փոքր, շահամյանցիների համար ինչ որ արել է, Աստված նրա երեխեքի առաջ պահածանի, գնացի, ասեցի Ալլա Խաչատուրը ասեց, սենց, ու ասեց, այ, 4 օր իսպտակ, ասի, բայց ոչ դիպլոմս են բերել, մնացել է, ոչ տրուդավոր, դե տրուդավոր հիմնարկումն է, դիպլոմն էլ տանն է մնացել։ Բայց հիմա ես ինչ արա, ասես 4 օր իսպտած են սրոք։ Կգամ, եթե տեսնեմ քեզ մանկավարժական մոտեցում ունես, տակտիկա ունես, ես ռժող կրտաժնի հետ կխոսամ, հետո մի բան կանենք։ Արտուր ջան, սեպտեմբերի 1-ից էլ գնացել եմ աշխատանքի, հենց նույն 92 թվի։ Մայկոպ քաղաքի Արմյանսկի խուտոր կոչվող մի փոքր բան։ Քան ժամանակ էտեղ աշխատեցիք դպրոցում։ Այդտեղ Ադիգեյան հայերին չգրանցեց, տալս գնաց ռայկոմի մոտ, ասեց, գոնե մամայիս գրանցեցեք, 90-ին մոտ կինա էլի, թոշակ ստանաբան անի, ասեցին, չէ, մենք մուսուլմանական երկիր ենք, Աբխազիայի բեժենցիներին ենք գրանցում, մենք ձեզ չենք գրանցում, 93 թվի ամառային արձակուրդին եկել եմ, Դերենիկը Աստված քեզ էլ, այնտեղ հիմա Դերենիկին թող ողորմի, Դերենիկը ինձ տրուդավոյս տվեց, բայց գնացի ինստիտուտ, արխիվից դուբլիկատը հանեցին, ասեցին, թուղթ պետք գրենք, որ դու դիպլոմը թողել ես Շահումյան, որպեսի թերթում տպեն, անվեր համարենք, որ քեզ արխիվից տանք, ատենց արխիվից… Դերենիկը Պետրոսյանին, հայ նկատի ունեք… Պետրոսյան Դերենիկը համամիկի տղան մանաշեցի էին նրանք, բայց մամիկը, որ ռայկոմ մեր աշխատում, ընդեր պետական շենքում մեր վերանցը ստան դիմացը ապրում էին ու մենք իրար հետ ենք մեծացել։ Դերենիկը, որ տեսավ ու տեսավ, որ ես իմ մասնագիտությունով եմ աշխատում, ուրախությունից թրչում էր, ասեց, հենց հիմա տրուդավոյ էդ գրենք տանք քեզ էդ Շահումյան Գետաշեն կոմիտե կարե, բան, Երևան, այդտեղ մի շաբաթ մնացի եւ դիպլոմիս դուբլիկատը հանեցի եւ տրուդավոյս, Մայկոպ գրանցում չկար, գնացինք Ռաստովի էմիգրացիոն կենտրոն, այնտեղ մեզ մի հատ թուղթ տվեցին, որ սենց բերենիկի, հա, փախստականի վկա, փախստականի թուղթ տվեցին էմիգրացիոն կենտրոնում Ռաստովի, Ռաստով-նա-Դոնու, անդեղ քերուտանը ժամանակավոր գրանցեցինք, հետո այդ ժամանակավորից անմիջապես ասեցին, որ օրենքը տենց է, պետք փոխանցեն մշտական։ Մշտական աշխատել եմ Ազովի շրջանի սելո Կուլիշովկա, պասյոլոկա մեծ, համար 17, որ ասեմ 3000-ից ավել աշակերտ կար, աշխատել եմ Ազովի շրջանի համար 17 շատ մեծ դպրոցում։ Այսինքն էլ Ռաստովի շրջանում էր, իսկ այդեղ միջև այդեղ քանի տարի եք աշխատել ու միջև Ամերիկա տեղափոխվել։ 96 թիվը աշխատել եմ միջև, հետո այդեղը անցել եմ իմ արդեն 29 տարվա ստաժ ունեի, բայց 47 տարեկան էի, անցա թոշակի իմ պերսոնալնի պենսիա էի ստանում, եկա Ամերիկա, դուք որ այդ գիրքը գրել եք սիրելի դեմքեր, բայց դառը հուշեր, հա, այդպես գիրք եք գրել, հա, ինչի մասին է, երբ եք գրել? Շատ շուտ եմ սկսել, բայց չեմ մանում, մի առանքում հետաքրքրվեցի, որ հեղինակային իրավունք վերցնեմ, տպագրեմ, հիմա ում ասում եմ, ասում են, որ ազգային հարց ես բարձրացրել քո գրքերի մեջ, կարդալով քո ոտանավորները, որ թերթերի մեջ տպել եմ իմ ոտանավորները, միջև անգամ
Sacramento-ի հայեր գրուպա կա Facebook-ում, որ post եմ դնում, չի վերցնում, ասում Տիկին Սվետլանա, հավատքի եւ ազգային հարցերի շուրջ խնդրում ենք մի գրի։ Հիմա ուզում եմ լոյեր բռնեմ, չգիտեմ ճիշտ եմ անում թե սխալ, միգուցե դու ինձ մի լավ խորհուրդ տաս, յանի թե ուզում եմ լինի տպագրությունը ամերիկական, որ հայը շահումյանցին ավելի շուտ ինչ գործ ունի Ամերիկա այդ նպատակով, որ հեղինակային իրավունքը վերցնեմ ամերիկական, թե բերեմ Երևան տպագրեմ, չգիտեմ այդ։ Դու կտեղ թերթել եք, չէ՞, ոնց որ հրապարակում մռավ սար։ Հրապարակել եմ միջև տղայիս այդ դեպքը, որովհետև տղաս էր ֆինանսավորում։ Այդ թերթերը դադարեց թերթերը, բայց պահում եմ, շատ ժողովուրդ պահում են, ես էլ եմ պահում։ Նույնիսկ Մատենադարանից մի աղջիկ Facebook-ով ինձ վրա Messenger-ով գրեց, ասում Տիկին Սվետլանա, թերթերիդ տեսնում եմ քո ալբոմներում, եթե ունես, խնդրում եմ որևէ մի վստահելի անձի վրա ուղարկիր։ Messenger-ի մեջ իր հեռախոսի համար նա գրեց, Շուշանն Ալբանդյան, ես կդնեմ, ասում գրադարանում եմ աշխատում Մատենադարանից, որտեղ պահոցա, այտենց օրացույցեր եմ տպել շատ գեղեցիկ երկու տարի հայերեն, առաջինը եւ միակը։ Սակրամենտոյում ուրիշ հայ տպագրական բան չկա, մենակ է դա, իմ թերթերն է ու իմ այդ երկու կալենդարները։ Իսկ շատ կան շահումյանցիներ կամ հայր հավատամիլների շահումյան կա ստեղ Սակրամենտոյում։ Սակրամենտոյում հենց անմիջապես, բայց այն ընտանիքներն են, որոնք զոհեր են տվել։ Այդ ձևի ստացվելա մեծամասնությունը ավանից են։ Կա հատուկ ենդ երկեջեցի, կա երկեջեցի, կա Խարխափուրից, որի կինը էլի ավանիցա իրա բարեկամնական չել, կա Բյագումսարովից էլի տենց մի ընտանիք, այդ տենց, բայց հիմնական համարյա մի 90 համարյա մի որ հավաքվում ենք, էլ արդեն վերջ, թե ու հաշի չկա, թե ինչկա շահումյանցի կա Սակրամենտոյ։ Ինչ ասեմ, բայց միևնույն է, հենց հավաքվում ենք, կարոտում ենք Շահումյանը, հիշում ենք հարևանին, հավատա մենք ինչ կատարվում է շահումյանցիների հետ, թեկուզ Եվրոպայում, թեկուզ Ռուսաստան, թեկուզ Հայաստան, ավելի շուտ ենք իմանում, քան թե մեկ ուրիշները, որովհետև հենց հավաքվում ենք, հարցնում ենք, ինչ լուր ունեք, այդ է մեր առաջի հարցը։ Այսինքն կապը շահումյանցների հետ պահում ենք։ Լրիվ, լրիվ, երեկ չի առաջի օրը հենց կակրած ես իմ դասընկերուհու տանն էի։ Բարև ձեզ։ Բարև, բարև, Քաղցր ջան, բարև։ Մենք այսօր փաստորեն խոսեցինք, Տիկին Սվետլանան պատմեց իր մանկավարժական գործունեության մասին Շահումյանում, հետո մանրամասներ պատմեց, թե 90-92 թվականին ինչ իրադարձություններ են տեղ ունեցել Շահումյանում, շրջկենտրոնում մասնավորապես, պատմեց նաև հետո ոնց են տեղափոխվել Ռուսաստան, քանի տարի ընդեղ բնակվել են ու վերջում տեղափոխվել Ամերիկա, հիմա Սակրամենտոյում են գտնվում։ Սվետլանան գիրքա գրել էլի այդ թեմային վերաբերող, երկար տարիներ ինքը թերթեր հրապարակում մռավ սար Սակրամենտոյում հայերեն, բայց շատ հետաքրիր բան ասեց Տիկին Սվետլանան, ուրեմն խնդիր ա եղել այդ գրքի հրատարակման հետ, հաստորեն Ամերիկայում այդ թեմայով գրքերը չեն հրապարակում, ղեկավարությանը չեմ դիմել, հեղինակային իրավունք չեն տալի, որովհետև ոնց որ ազգամիչյան, քանի որ խնդիր կա տեղ ու կրոնական, հա, Տիկին Սվետլանան, դե ուրեմն մի հատ պատմություն այսօր անդրադարձավ Սվետլանան, որ 92 թվի հունվարի 13-ին ինքը պատմեց այդ Շահումյանի վրա Գրատկայանի հարվածները առաջի անգամ, որ տեղ են ունեցել, ու Սվետլանան
անուններով անգամ պատմեց, որ աշակերտներն են այդտեղ զոհվել, հղիկին է զոհվել երեխայի հետ միասին, մյուս փոքր երեխայի հետ միասին, ու այդ պատմությունը 92 թվի հունվարի 13-ի այդ գրատկայանների առաջի հարվածները Շահումյանի քիչ լուսաբանված է, ու այդտեղ փաստորեն քանի զոհ ա եղել Տիկին Սվետլանա 17, հա? 17 զոհ ա եղել։ Ես հիմա քեզ ասեցի այն անձանցանունները, որոնց անձամբ ճանաչում եմ, բայց Ավանը Շահումյանի շատ մեծ էր, մեկս մյուսից բոլորը չենք ճանաչում, ով հարևանաբարեկամը ասենք նրան եմ ճանաչել, ասենք իմ աշակերտներին, հա։ Ես ասում եմ, ում անուն իմացել եմ, ասում եմ իմ աշակերտուհի Ներսեսյան Վեներան, հաստատ իմ աշակերտուհին գրադիցա մահացել միլիցիայի շենքի մոտ, որից վիրավորվել աղինքները լրիվ թափվել է։ Այդ Ղահրամանյան Յուրիկի իմ դասընկերն ա եղել, նրա աղջիկը հղի վիճակում, երեխան գիրկը, հենց այդ միլիցիայի շենքի հարևանությամբ են ապրելուց եղել, վիրավորներ շատ են եղել, մյուսների անունները ես որ չեմ իմանում, չեմ էլ կարա ասեմ։ Դուք ասեցիք, որ դրանը որ հարվածել է, դա եղել է դասաժամի, հա՞։ Դասաժամին ա եղել, այո, ցերեկը, հունվարի 13-ին, ցերեկային դպրոցական աշխատանքային ժամի, բոլոր ժողովուրդը աշխատանքի, դպրոցը, բանի, պարապմունքի, մենք ռուսական դպրոցի շենքում ենք եղել, մի կրիլոն, մենք ենք զբաղեցրել մի կրիլոն ռուսական դպրոցը։ Մենք 500 աշակերտ ենք եղել, ես այդ հաստատ թիվը ասում եմ, որովհետև ես ինքս հերթապահեմ եղել այդ օրը։ Ռուսական դպրոցում էլ աշակերտների թիվը ավելի շատ էր, քան սա հայկական դպրոցում, այդ օրվա դրությամբ։ Չեմ կարա ասեմ նրանց թիվը, թեկուզ ընդեղ դասավանդել եմ ես հայոց լեզու, բայց ես ժամավճարով եմ դասավանդել ընդեղ։ Իսկ այդ հայկական դպրոցն ու ռուսականը այդ ժամանակ մի շենքում էին գտնվում, որ ձեր հայկական սադատների պատճառով, որ ամոնականները բերել էին սադատները հայկական դպրոցի շենքում էին տեղադրել, դրա համար մեր դպրոցը տարան ռուսական շենք, ռուսական դպրոցի շենքի մի քանի ընդեղ փաստորեն զորանոցների են սարքել սովետական բանակը, հա։ Հա, զորանոցները էին սարքել, այդ վերջի տարիներին էլ չեմ իմանում ինչի, սաղ շենքի պատերը քանդել էին, սենց լուսամուտների նման բաց էին արել, ընդեղով զենք էին հանում դեպի դուրս պաշտպանության համար, հա, պաշտպանության համար, ով էր նրանց վրա հարձակվում, որ սաղ շենքը քանդեցին են, թագավորական տիպիկ դպրոցական շենքը սաղ քանդեցին, ով որ կողքով անցնում էր, լացում էր, ասում էր մեր դպրոցը էս ինչ են արել, դա փաստա, դա յուրաքանչյուր փոքր երեխայ էլ կարող է վկայի, միջև անգամ ես մի փոքր դրվագ եմ գրել, որ միասին էինք դեռ, զինվորներ առաջի հարկում էին, աշակերտները երկրորդ հարկում, մի անգամ ես տղաս, ես որ հետը հիմա միասին ապրում ենք, 12 տարեկան էր, մի զինվորական պայուսակ ու բակլաշկա բերեց տուն, դե ամուսինս շատ խիստ մարդ է, ջղայնացավ, ասեց, այ տղա, ի՞նչ ես արել, ասում է, պապա, սպասի, ես չես իմանում, հետո հարևանները մեր պատմեցին, իր համադասարանցիները, ասեցին, այդ զինվորները, թե կուզ այլ ազգի էի, տարբեր ազգի, ուզբեկեր, ղազախեր, չգիտեմ, դրանք աշակերտներին բռնում էին դրսում, հարցնում էին, ձեր Շահումյան ֆիդային ներկա, դե ասում էին, չէ, բան, այդ տղաս ասում է, թե զինվորները խոստացել են, ասեցի, բակլաշկա կտանք, զինվորական պայուսակ կտանք, ով որ ասի, այս տղաս, որ հետը սա շատ ճարպիկ էր, հիմա էլ երեխա վախտել, ասա, հա-հա, դե տուրք քո խոստացած ասեմ, տալիս է, ասում ասա, ֆիդայիններ կան, ասում ասա, լիքը, բա որտեղ են, ասում ասա, հենա անտառներում, կարաս տանես ցույց տաս, ասում ասա, մեր անտառների ամեն քոլու քար, ֆիդայիններն էլի, մտնես չես կարա դուրս գաս, ասում ասի, որ հետևից անում բակլաշկաս հետ դուր, պայուսակս հետ դուր տղաս փախչում, ասում ասա, դու հարցրել ես, ես էլ ասել եմ, գնա անտառ, գտի, մեր անտառները են քան սաղարթախի տաուխոր, նրանք են մեր ֆիդայիններ, նրանք են մեր պաշտպանները, այդ դեպքը եղել է, բոլորը իր համադասարանցիները, ադնակլասնիկում կան ներկաները
այդտենց բաներ ա եղել, որ միասին խառն ենք եղել, առաջի հարկը զինվորներ, երկրորդ հարկը դպրոցականներ։ Այսինքն անգամ երեխաներից էին փորձում, հա, նրանք փորձում, հա, ինչ որ ինֆորմացիա քաղել։ 91 օգոստոսից հետո սովետ չկար։ Դուք ո՞նց էիք, դուք Ղարաբաղի կազմի մեջ էիք ընկալվում։ Ասեմ, ուրեմն 91 թվին, մենք, չէ, 90 թվին կներես, Մարիամ, պիտին Մարիամ կներես 90 թվին, որովհետև սկես ուրս դեռ չէի տարել մայկով։ 90 թվին մենք շատ մեծ հավաքույթ արեցինք ռեկավար շենքի դեմի հրապարակում, որ մենք ուզում ենք մեր չկոչվենք Ադրբեջանսկի ՍՍՍ Շալմյանովսկի Գորնի ռայոն, մենք մտնենք Լեռնային Ղարաբաղի կազմի մեջ։ Ադրբեջանից մարդ եկավ, վիդեոն կա, ես էսա կգտնեմ այդ վիդեոն, կդնեմ իմ գրառումների մեջ, վիդեոն կա, որ գոռում են, գոչում են, միջև անգամ երիտասարդները բացրացել են ծառերը, որ վերևից են գոռում, գոչում, որ ինչու եք մեզ Ղարաբաղի ցանջատել, որովհետև կապը անտարի մեջով է եղել շրջկենտրոն մարտակետ գնալու համար, դժվարություն ա ներկայացրել, միացրել են մեզ Շաֆեգ, Գյուրզալար եւ իմ ադրբեջանական գյուղի անունը ինչ էր, Թոդան, Թոդան Գյուրզալար Էրքեջի կողմից, բանը Զեյվան ու Շեֆեգը Կարաչինարի կողմից միացրել են, որ բնակչության թիվը համապատասխանի առանձին շրջան կազմելու համար, եւ կոչել են Լեռնային Շալմյան Լեռնային շրջան։ Մենք էլ այդ բանը արեցինք, ես էլ էի այդտեղ շատ ակտիվ, միջև անգամ ժուրնալիստներ էին եկել ինձանից, էլ հարցազրույց ներծրեցին, այդ հարցազրույցը թե որտեղ է լուսաբանել, չեմ իմանում, դեն ժամանակ գիծեր չունեինք, հա, որը ինչու համար է ուզում միանալ Լեռնային Ղարաբաղին։ Այդ ադրբեջանցին եկավ, կանգնած այն վերև ամբիոնի, որը ճնշի, բայց չկարողացավ, բայց դե ինչն էր պատճառը, քաղաքականապես գիտակից կամ քաղաքականության հետ կապ ունեցող մարդ էր այդտեղ պետք, որ ներկայացներ Վերի Նատյաններին։ Աղաջանյանը, ասեմ, հիմա ես սա հայտարարում եմ, կարող եք միջև անգամ զարգացնել, որովհետև սա է միակ ճշմարտությունը, Աղաջանյանը, մեկ հետ ժամանակ չէինք իմանում, ինչ ա կոչում ՀՀՇ-ական, ինչ ա կոչում դաշնակցական, ազնվությամբ այդ բառերը ոչ լսել էինք, ոչ գիտեինք, բայց անդերից ռացիայով հարց ա գալիս, Էլա Սետրակովն անդեր կենթանի ա, շատ հիանալի անձնավորություն, մեր դպրոցում ռուսաս լեզու էր դասավանդում, ես էլ եմ այդ տարիներին դասավանդել, որ ինքը կար, հետո իրան ընտրեցին ռայկոմի երկրորդ քարտուղար, ինքը շատ հիանալի անձնավորություն ա, ու իրան ասում են, դե որ ձեր ղեկավարությանը պատանդ են վերցրել, 13 հոգի գնում են Գետաշեն թաղման, ձորով անցնելուց թուրքերը պատանդ են վերցնում մեր ամբողջ ղեկավարությանը, մնում ա միայն Էլա Սետրակովն շրջանը, դիվիժոկով էին միանում, Էլա Սետրակովն զանգեց Հայաստան, ասեց, խնդրում եմ, մի բան արեք, մեր ղեկավարությանը բոլորին պատանդ են վերցրել, հետները միլիցիայ էլ կա, Վալոդիկ Աղաջանյան եւ այլ եւ այլ։ Այդ առաջի հարցը եղավ, դու ՀՀՇ-ական ես, թե դաշնակցական։ Էլա Սետրակովն անել ռուսական կրթություն ունի, դաշնակցական բառը երևի լավ չհասկացավ ռացիայով, ասես դաշտայնայինը ինչն ա, մի հատ ինձ բացատրեցիք, ես ասեմ դրանից որն եմ, ասին այ աղջիկ ջան, ինչի ես մեզ քրֆում, մենք քեզ ասում են դաշնակցական, դու ինչ դաշտայնային ես ասում, ես հեռախոսավարուհին Արդուխանյան Վալյա, ես լրիվ անունանուն ասում եմ, որովհետև փառք Աստծո, Աստված ինձ տվել ա, երևի ես դրա սերը ունեմ այդ կողմից, ասեցի Էլա Սետրակովն, մի հատ հեռախոս տուր ինձ, ասեց այդ տղա, կգա մտեղ շալվար կանեմ, գարուստրիկ սարքեմ, ռայկոմի երկրորդ քարտուղարը քո հետ խոսում ա, այդ ինչ ես խոսում դու,
Ասմա հիմա ես կարճ մի հատ ասեք, այո կամ ոչ, հրշեական եք թե դաշտացական։ Ասին, բայց այդ ի՞նչն է։ Մենք գաղափար չունենք այդ ի՞նչա կոչվում, որ ասենք, հրշեական եք թե դաշտացական եք։ Այդ Վալյա Արդուխանյանը հեռախոսավարուհին էր փոշտի աշխատողը։ Ասեց, հիմա ո՞րն է դրանցից մեզ օգնելու, որ ասենք հրշեական եք, թե որ ասենք դաշնակցական եք։ Ասեցեք, որը մեզ օգնելու է, նրանցից ենք։ Այ մեկ սարերի մեջ պարփակված այդ վիճակին ենք ապրել, քույր ախպեր ջան։ Էլասետրակուն աշշմել էր, ասում էր, մեկ ինձ կբացատրի դաշտայնային ինչն է, ասում ենք էլասետրակուն, բառը սխալ է ասում։ Ճիշտ ասա, մի հասկանաք, էդ ի՞նչ են քեզ արցրել։ Այ այդ տեսակ բան է, եթե չեմ սխալվում, այդ պատանդներին 15 օր պահեցին, թե ինչքան, այ այդ մասը չեմ իմանում, ոնց ինչպես երևի Հայաստանի միջամտությունը եղավ, որ ազատեցին, թե փոխանակումներ արեցին, ազատեցին, ես այդ մասին չեմ կարող տեղեկություն տալ։ Բայց եղել է այդ դեպքը, գետաշեն, գնացել են թաղման ու ամբողջ այդ անձնակազմը պատանդել վերցրել։ Ու դրանից հետո այդ ԱՄՆ-ի զորքը, այ ես ասեմ, ԱՄՆ-ի զորքը, այդ ես ստույգ թիվ չեմ կարող ասել, երբ որ փախան գիշերը թաքուն, որովհետև արդեն մեր ժողովուրդն էին նրանց վնասում, սովորական երեխաները, սովորական ժողովուրդը նրանց սկսեցին վնաս հասցնել։ Ու նրանք մի գիշեր փախան տանկերը գրանատամյոտներով սաղ տարան։ Լրիվ Շահումյանը զբաղեցրել էին ավանը, այդ տանկերը բանը։ Այդ գիշերը, այդ սյորը լսեցինք, որ Աղաջանյաններ չկա ընտանիքով։ Ասեցինք, բա ռայկոմը ոնց է թողել մեզ անտերան տիրական փախել։ Ժողովուրդը պանիկայի ենթարկվեց, ճիշտն ասեմ։ Բոլորս հավաքվեցինք կենտրոն, Աղաջանյանը չկա, ասի չի կարող պատահի։ Աղաջանյանը ինչ մեծ կռվով, դավով հազիվ բարձրացավ ղեկավարության գլուխ, հիմա ո՞նց չկա։ Բա մենք ո՞ւմ, ոնց որ թղթականը ճտերին բաց թողի։ Այդպես։ Ու տեսանք Շահինը, բայց դեմ է ժողովուրդը Շահինին ազնվությամբ եմ ասում, Շահինին մեր ժողովուրդը ավելի շատ էր հարգում, քանի դեռ նա Կասերվի զավոտի դիրեկտոր էր ու շատ ռիսկովնի տղա, ու Շահինը ելավ Աղաջանյանի փոխարեն, արդեն ժողովուրդը նրա հետևից գնաց, ճիշտ էր ես։ Բայց մինչև այդ Միրզոևն էր, չէ՞, առաջի քարտուղարը, նա ո՞նց փոխվեց։ Միրզոևը, որ Բաքվից էր ուղարկված, այդտեղ միտինգներ կազմակերպեցին, ես չեմ մասնակցել, ես միայն լսելով կարող եմ ասել, որ միտինգներ կազմակերպեցին, որ տեղացի ենք ուզում լինի մեր ղեկավարը, քանի որ արդեն բլոկադայի մեջ ենք, բայց նրա անձնական շոֆերը իմ հորաքրոջ փեսան էր, լացում էր մուքելը, ասում էր, բա եթե իմանաք Միրզոևը ինչքան է ազգասեր, ինչքան է պաշտպանում, ինչքան է կապվում Հայաստանի հետ, ինչեր է անում, բայց որևէտեւ ռուսախոս էր, որևէտեւ տեղացի չէր, որևէտեւ Բաքվից էր ուղարկված, չեմ իմանում։ Ժողովուրդը կանգնեցին, նրան հանեցին Աղաջանյանին, թե դա ինչ ճանապարհով, ոնց, ես էլ չեմ կարող ասել։ Մենակ լսեցինք, որ արդեն Միրզոևը չկա, Աղաջանյանն առաջ կապար։ Այդ որ դուք ասում եք Շահումյանը որոշեց, որ միանա Ղարաբաղին, այդտեղ էլ 89 թվի հուլիսի 20-ին մեծ միտինգ է եղել, նույնիսկ ուղերի են եկել։ Շահումյանի շրջանային խորհուրդը որոշեց, որ միանում է Լեռնային Ղարաբաղի ինքնավարձին։ Մենք էլ լինենք Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ կազմի մեջ, մենք այդ դիմումը տվել ենք, մենք այդ գործը։ Քանի օր հետո էլ Ադրբեջանի գերագույն խորհուրդը որոշում կայացրեց, որ լուծարեն Շահումյանի շրջանը ու միացնեն Կասում Իսմայլովի շրջանի հետ։ Հա, որ մենք լռենք, ճիշտ է, այդ մոռացա ասեմ։
արդեն ասեցին դուք Կասմ Իսմայելովի շրջան եք կոչվում։ Իքին Սվետա, իսկ Կարաչինար օրինակ ինքը Շեֆեկ Զեյվային կպած էր։ Հա։ Մանաշի Դերքեջը Թոդանին էին կպած։ Բուզդուխը Բաշխաշլաղ գյուղին էր կպած։ Այսինքն մոտիկ էին այդ գյուղերը, այդքան իրար։ Բուզալարին Բաշխաշլաղին։ Դրանք էլ որևիցե իրանք լրիվ ճշտամաբար էին այդ ժողովի համադրված։ Չէ, այդ մեկը կարող եմ ասել, որ մենք Շահումյանի շրջանի այդ ազգությամբ ադրբեջանական գյուղերից վնաս չենք կրել։ Չենք կրել։ Ռուսական այդ գյուղ էլ կա, Ռուս Բարիսը։ Ռուս Բարիսը ասեմ, ուրեմն իմ ամուսինը մի շատ մեծ հիմնարկում էր աշխատում, կոչվում էր Կալխոս Ստրոյ, այնտեղ կամազ էր քշում ռուս տղա, միջև անգամ ես գրել եմ իմ գրքի մեջ, այդ տղան գնում էր կամազով սալյակա էր բերում, տալիս էր մեզ, վերջում իմացան սպանեցին թուրքերը դրան։ Մի քանի շատ երկար ժամանակ չեմ կարա ասեմ, ինչքան ժամանակ, բայց վերջում սպանեցին, որովհետև իմացան, որ ինքը սալյական բերում է մեզ համար, բենզինը բերում է մեզ համար, բանը տենց, ինչի է տենց հաճախակի զապատ։ It's 12 hours. Դե մենք դվիժոկ էինք օգտագործում, դվիժոկը աշխատում է սալյարկայով, հարսանիքներ էինք անում, զինվորները տեսել են այդ հարսանիքները, ես դրել եմ այդ հարսանիքները, որը կրակաձիլը վերևը պտտվում է, ազատիկ ունենք, որ վիդեո էր անում, այդ հարսանիքներում միկրոֆոնով խոսում էին դվիժոկով, սալյարկաներ աշխատում է, տղան էր բերում այդ մալականը։ Իսկ այդ ժամանակ Շահումյանը, որ ինքը շրջափակման մեջ էր, օրինակ հացի խնդիրը, հացը, բան, ո՞նց էիք դուք, ինչ էր, ո՞նց էր։ Մեր ռայպոնը, ալյուրը բաները ունեցել էր, ռայպոյում զապաս, ինչքան որ արդեն սկսեց, ըստ շնչի բաժանել, հետո կոլխոզը որ ծորեն էր ցանել, ըստ շնչի էլի գնում էինք ծորեն էինք ստանում, արդեն որ ջրաղացները ճիշտ ասած երկար ժամանակ այդքան չէին օգտագործվում, ջրաղացները սկսեցին աշխատել, ես ինքս եմ տարել ծորենը ջրաղացում մեր աղացել, բերել մենք ամեն մեկս, եթե ոչ ամեն մեկը իր բակում, բայց ամեն թաղում թունդիր կար, մենք սովոր էինք հաց թխել, մեզ համար դա անսովոր չէր, մեզ համար անսովորը խամուտից առնելն էր։ Հաց էինք թխում ուտելիքի տեսակետից, մենք թագավորի նման էինք սեղանվածում, նույնիսկ Հրազդանի խումբը, որ իմ մեծ քրոջս տղան այնտեղ Արաբոյի խմբի մեջ էր, այդ վիրավորվելուց հետո, որ տանկը ավարիա եղավ իմ հերանց հարևանի տղան զոհվեց, այդ եկավ թաղմանը, ես իր խումբը Հրազդանի 16 հոգի իմ տանը հյուրասիրեցի Արաբոյի ջոկատը, ձեր տանը Արաբոյի ջոկատը, ոչ թե մնացելա, այլ ես իրանց հյուրասիրեցի որպես իմ քրոջ տղան իրանց խմբի մեջ, ասեցի ողջում կգաս, ասեց Սվետակը, դա որ խմբով գամ կարաս ընդունես, ասի աշկիս վրա, մենակ ինձ մի ժամ ժամանակ տուր, դե փեչը վառեցի, փառք Աստծո, 4 լոբի կարմիր լոբի դրեցի մի կողմը, 2 համորթեցի մի կողմը, եւ այլ բանկաների մեջ խոզի մի սփակած ունեինք, 70-ից 80 փեթակ մեղ ունեի, իմ ամուսնուն ամբողջ շահմյանցիները ճանաչում են որպես մեղվաբուծալուշ, 2 ալյուշ։ Հենց ներքշենում էի։ Անենց սեղան բացեցի, հա, ներքշենում հենց, անենց սեղան բացեցի, տղանները շշմել էին, ասում էին մորքուր, որպեսի մենք հուվայի մեկի այս տեսակ սեղան բացենք, պիտի մի տարի էկոնոմի անենք, խնձորը պատվալը լիքը, թթուն լիքը, մեղրի ռամկաները կտրել էի, խնձորը, տղաները վերցնում էին, ասում են ողջույն, էս մոմիցա թե իսկական, ասում էր այդ տղակցի տես, նրանից հետո ինչ կերան, ինչ չկերան, լցրեցի պայուսակները, դրեցի վիլիսը, ասեցի տարեք շտաբում ուտեք, այդ ձևի Հրազդանի խումբը իմ տանը
Եղելա մեծ սեղանը գցել իմ քրոջ տան։ Իսկ Հայաստանից շատ ջոկատներ կային կրվող Շահումյանը։ Ես այդ մասին ոչ մի տեղեկություն չեմ կարող ասել, բայց այ այդ հրազդանի խումբը որ իմ տանը եղել է, ջոկատը ես որևէտեւ դրա հետ կապ չեմ ունեցել։ Մենա գիտեմ, որ իմ սկեսուրը դեղծը քաղեց, վեդրոն լցեց, տվեց ամուսնուս, ասեց՝ «Տա ծախի, բեր, որպես օ կառնենք Նուրաբայեփին»։ Ամուսինս գնաց անմիջապես հետ եկավ, ասեց՝ «Այ տղա, այդ ինչա, բիրիկ տվել ես մի վեդրոն»։ Ասեց՝ «Այ մամա, չես ամաչում, գյուղում ֆիդայինները լիքը մեզ պաշտպանել են, ես դեղծ եմ ծախելու, տարել եմ տվել ֆիդայիններին»։ Այ այդ ձևի մեր ով ինչ ունեցել է, լոբի եմ քաղել, կանաչ լոբի, վեդրոն լիքը տվել։ Մեր գյուղացի միած Սիլվա կար, Արստամյան Սիլվա, որը ես եկա Դերենիկը ինձ ընդունեցի Շահումյան Գետաշեն բանկոմիտեյում, Սիլվան ընդեղ էր, հաստատքներ էր վերցնում, խոսում էր ժողովրդի հետ։ Այդ Սիլվան ֆիդայինների համար ճաշ էր եփում, եկելա մեր տուն, ասել եմ՝ «Սիլվա, կգաս, ես կանաչ լոբի կքաղեմ տամ»։ Երկու երեք անգամ վեդրոն լիքը կանաչ լոբի եմ քաղել տվել, տարելա էփել ֆիդայիններին, ով ինչ ունեցելա, ով ինչով կարողացելա։ Իսկ ինչ գործարաններ կար շրջանում, դուք ասեցիք պահածոների հետ կոնսերվայի գործարան կար։ Մեծ պահածոների գործարան կար Կարաչինարի եւ Շեֆեգի առանքում։ Հայրս այդտեղ գլխավոր պահեստապետ է եղել երկար տարիներ, ղեկավարել է մեծ գիպսի հանքներ, չէ՞։ Վերիշենի գիպսի հանքը շատ նշանավոր հանք էր երկար տարիներ։ Իմ դասընկեր Բաբաջանյան, Բաբաքյոխյան Միշիկնա եղել դիրեկտորը, Լենինգրադից եկել են, ուսումնասիրել են, որպեսզի տեղում պատրաստեն հնարավորություն մշակելու այդ գիպսը։ Բայց ես դա հաստատեմ ասում, որովհետև ես դա ինքս ներկայ եմ եղել այդ ժողովին, որը ղեկավարությունը ժողովը արել, որ ինչի համար Ադրբեջանը չհամաձայնվեց, որ Լենինգրադից մասնագետներ եկան գիպսը տեղում մշակելու համար։ Ասացին՝ «Բա չգիտեք, որ աշխատատեղ էր ալինելու մեր ժողովուրդը, խոպան են գնում, էլ չեն գնա, կմնան, ստեղ կաշխատեն, հայերը կշատանան, երևի հիդարալի եւ այդպես»։ Իսկ հետա իսկ բոլոր գյուղերում, այդ մեր Շահումյանի շրջանի գյուղերում հայկական դպրոցներ էին, չէ՞։ Բոլոր գյուղերում, միայն Ավանում կար ռուսական։ Հա։ Մեկ էլ էս վերջի տարիները Կարաչինար բացվեց, որովհետև կարաչինարցիներն էլ իրանց երեխաներին բերում էին շրջկենտրոնի ռուսական դպրոցը, մեկ էլ որտես աշխատացել են, այնտեղ էլ բացեցին, բայց հաստատ չեմ ասի քանի տարի, չգիտեմ, բայց վերջի տարիները Կարաչինար ունեն։ Իսկ Շահումյան շրջկենտրոնից ավտոբուսները դեպի ուր էին շարժվում։ Բաքու ժամը 7-ին առավոտյան, Բաքու Շահումյան, Երևան Շահումյան 8:15 առավոտյան, Կիրովաբադ Շահումյան, վերջի տարիները, որ էդ ինչ։ Ամեն օր ավտոբուս կար այդպես։ Ամեն օր, ամեն առավոտ։ Ավտոբուսը մեր ավտոկայանինն էր, Իկարուսելուն էր, դիրեկտորը Էդ Դալակյան Աշոտն էր, բանը Ստեփանակերտ, այդ ինստիտուտը, որ բացվեց, Ստեփանակերտ, Ստեփանակերտ էլ ավտոբուս բացվեց վերջի տարիները կապակցությամբ, այդ ինստիտուտի կապակցությամբ։ Էլի ամեն օր էր այդ Ստեփանակերտի ավտոբուսը։ Այդ մեկը չգիտեմ, որովհետև կապ չեմ ունեցել։ Միայն վերջի անգամ մեզ ուղարկեցին վերապատրաստման, որովհետև մանկավարժները 5 տարին մեկ ուղարկում էին վերապատրաստման, միշտ Երևան էինք գնում, այդ վերջի տարին մեզ ուղարկեցին Ստեփանակերտ, ես մեկ էլ երկու ուսուցչուի գնացինք Ստեփանակերտ։ Դասագրքերն էլ եք Երևանից ստանում։ Երևանից։ Այսինքն այդ ուսումնական այդ դասերը հայերեն էր, դասագրքերը։ Մեթոդական գրքերը, դասագրքերը, դե մեթոդական թերթերը մենք էինք արդեն գրվում, բանը, մանկավարժական թերթերը եւ այլ Հայաստանի աշխատավորուհի։ Բայց հերոստատեսություն չկար, չէ՞, հայերեն, թե։
հերոստատեսություն կար, շաբաթը մի անգամ, շաբաթը օրը մի ժամ, կար հայերեն հաղորդում, երեկոյան ժամը, եթե չեմ սխալվում, 5-ին Բաքվից, իմ հայրս շատ ուժը թար նվակող էր, Բաքվի ռադիո հերոստատեսության պետական սիմֆոնիկ նվակախմբի մեջ սոլոյա նվակել թարով այդ հայկական հաղորդման ժամանակ, միջև անգամ ձայնեզրը ունեմ, ես բերելա պապասիրա գրպանում, քույրս շատ ուժեղ պարում էր, քույրս աշխատելա փոքր քույրս, չորրորդ քույրս աշխատելա նարոդնի կանտրոլում, ձելապրայզվածիտել, նարոդնի կանտրոլը հայրեն ոչ կասը, ոպշն դու բանար։ Վերասկողական ինչո՞ւ։ Վերասկողա, Ռասպալկոմում նարոդնի կանտրոլում ձելապրայզվածիտել է եղել չորրորդ քույրս։ Այդ հայկական հաղորդման մեջ պարելա ինքը, որովհետև քույրս միշտ ինքնագործ խմբում պարում էր։ Այսինքն շաբաթական ադրբեջանական հերոստատեսությամբ շաբաթը մի օր, մի ժամ, հա, մի ժամ հայերեն հաղորդում։ Շաբաթ օրը, այո, մի ժամ, ուղի մի ժամ հայկական հաղորդում էր լինում։ Հետո էս, որ արդեն մեր շրջափակման ենթարկեցին, դվիժոկով Շահումյանը մի ժամ էլի Շահումյանի հաղորդում էր արդեն։ Արդեն սեփական հերոստատեսությունը։ Արդեն սեփական Շահումյանի շրջանի կանալ էր բացել Ազատիկը, ԽԽՊ-ի ազգանունը չեմ հիշում կներես, շատ հիանալի տղա էր, ես ռուսական դպրոցում մի ծնողների համար մի փոքրիկ ելույթ կազմակերպեցի ճպուռնո մրջյունը, Ազատիկը եկավ նկարեց եւ Շահումյանի հերոստատեսության կանալով ցույց տվինք, որ ռուսական դպրոցում ահա երեխաները ասենց սահուն հայերեն միջև անգամ ներկայացում են ցույց տալիս։ Ստելան Շահենիկինը լրիվ ապահովեց հագուստները, բան շատ հիանալի փոքրիկ մի հատ դրվագ ցույց տվեցինք Շահումյանի կանալով։ Դա մենք արդեն, դա արդեն Ադրբեջանը կապ չուներ։ Բայց Ադրբեջանում հայերեն եղել է կոմունիստ շատ երկար տարիներ, ամենօրյա թերթ, եղել է սովետական Ադրբեջան ամսագիր շատ երկար տարիներ, գլխավոր խմբագիրը եղել է Սամվել Գրիգորյանը, ես կոմունիստ թերթին շատ հոդվածներ եմ ուղարկել աշակերտ ժամանակս, մենք պատերազմ չենք ուզում, այդ վերնագրում միջև անգամ թանգարան էր, դա Շահումյանում թանգարան կար, Շահումյանում թանգարան կար, թանգարանի դիրեկտորը Պետրոսյան մամիկն էր, Դերենիկի հովիկի պապան, այդ թանգարանի նմուշները բոլորը տենց մնաց կորավ ընդեղ, բայ իհարկե մարդիկ հազիվ իրանց են բերել, ով կբերե, ով կարող են բերել, մամիկներ Պետրոսյան, իմ հերանց տան հենց կպած մեր Շահումյանի թանգարաններ, մամիկը որ թոշակի անցավ, Ռասպալկոմ ու մեր աշխատում, մնշեց երինքը ծնունդով, բայց որ մանաշիտ գյուղից էր, բայց որ Ռասպալկոմ ու մեր աշխատում, ընտանիքը եկածը տեղ պետական շենքում երեք սենյականոց բնակարանում ապրում էինք, ինն էլ մանկական գրադարանում էր գրադարանավարուհի բանը Զիրոն, Զիրավարդ էր անունը, Զիրո, նկարը դրել է մամայիս հետ էր աշխատում, մամաս էլ կենտրոնական գրադարան մեր ընթերցասրահի վարիչ վերջ տարինները։ Թորները կարում են հայերեն խոսան, թե տենց էլ լավ չի։ Իմ թորները 7 թոր ունեմ, 6 ծոր, բոլորը մաքուր, Շահումյանի բարբարը դեղ հետ չկիմանաս, թե ենց Շահումյան է ծնվել, բայց որև հետև ամուսինները Հայաստանցի են, մեկինը Եղեգնաձորից է, մեկինը Էջմիածինցի է, մեկինը Թալինից է, այսա երկու թորնուհի էլ ունեմ, Ֆրեզնոյ են արդեն ամուսնանալու, հոկտեմբերի 3-ին հարսանիքն է, Սվետատատի զանգում են, այս բառը հայերեն ոչ են ասում, Շահումյանը լեզվով գիտեմ, ասում են ծիծաղում են, ատենց ստիպված սովորել եմ գրականը, հա, բա որ ես մանկավարժեմ ուրիշներին եմ ստիպում, իմը չխոսա ոնց կլնի։ Այսինքն բանը հայերեն է խոսում։ Լրիվ,
լրիվ տան ուրիշ լեզվով չեն խոսում, բայց իրար մեջ անգլերեն են խոսում մեկ-մեկ։ Հայրը առաջ պապն էր ջղայնանում, աղջիկը սկեսրայրը, ասում էր հայրը խոսացեք, նո, this is secret, ուզում էր այս շուն լոգուտի, secret էլ ունի, հայրը խոսացեք, բոլորը, ոչ թե մենակ մեկ, բոլորը, բոլորը հայրեն է խոսում, օրվա ծնված մանուկներ, որ մեկի տունը մտնես, մաքուր հայրեն են խոսում, իմ թորները, որ գնացել են դպրոց, այն ժամանակ են անգլերը սովորել, տանը մաքուր հայրեն։ Հետաքրքիր է, օրինակ, Ռուսաստանում շատերը ռուսերեն են խոսում։ Այո, մեկը հա, շատ բան։ Ծնողից կախված, Արտուր ջան։ Հա, հա, փաստորեն դա ծնողից է կախված։ Հա, հա։ Իմ աշակերտներից ամեն սեպտեմբերի, որ մտել եմ դասարան, 2000 թվից մինչև 17 թիվը աշխատել եմ, Արտուր ջան։ Ամեն ինչ, որ հիշեցի, ասեցի։ Դե լավ, շատ-շատ մերսի։ Այդպես որ ծնունդով Գյուլիստանցի եմ, որի համար շատ հպարտ եմ, բայց մեծացել եմ 3 տարեկանից ներքիշեն, ասֆալտի վրա եմ մեծացել, ոչ հնարավորություն ունենք ապրանք պահենք, մի կողմ պոլիկլինիկաներ, մի կողմը ժողովրդական դատարանը Շահումյանի շրջանի, մի կողմը այդ թանգարանը, միջև անգամ հավել չենք կարողանում պահենք, պոլիկլինիկայի բժիշկները ասում են, ձեր հավի ծերտի հոտը գալիս է, հնարավոր չէ, ասֆալտի վրա մեծացած եմ։ Մերսի է, լավ եղեք։ Շնորհակալ եմ։ Մերսի։